մի հատ միկրոֆոնը ուրակ, բերեք, միկրոֆոնը բերեք ստեղի։ Դոկտոր Յակջան, Գևորգ Յակջան, համեցեք, դոկտոր Սիմոնյան, համեցեք։ Դոկտոր Սիմոնյան, դե կարելի է դուք ընդենստեք, որ ես հեշտ կամ այդտեղ։ Ժողովուրդ, եկեք մեջտեղի շարքը խնդրում եմ, անցեք Շատ լավ, հարգելի գործընկերներ, մենք միացել ենք Արցախ և Ռուբեն Վարդանյանը արդեն մեզ հետ կապի մեջ է, ողջույն Ռուբեն։ Բարև ձեզ բոլորին։ Ես ցանկանում եմ ներկայացնել Ռուբեն Վարդանյանին, չնայած վստահ եմ, որ ներկայացնելու կարիք չկա, բայց ամեն դեպքում, քանի որ կանոնակարգը պահանջում է, որ պետք է ներկայացնենք, պետք է ներկայացնեմ։ Բայց Ռուբենին չեմ կարող նույն կանոնակարգով ներկայացնել, որովհետև ինքը տարբերվում է շատերից, տարբերվում է, հիմա կասեմ ինչով։ Նախ Ռուբենը լինելով Ռուսաստանի քաղաքացի, հանդիսանում էր դիասպորայի ներկայացուցիչ, հետո դառնալով Հայաստանի քաղաքացի հանդիսացավ Հայաստանի ներկայացուցիչ, ներկայումս Ռուբենը հանդիսանում է Արցախի ներկայացուցիչ։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք Հայաստան, Արցախ, Սփյուռք, այս ամբողջը ամփոփված է Ռուբենի մեջ։ Մի մարդ, որը առասպելական կարողապատայի և պատմական նշանակություն ունի այս օրերին մեր երկրի, մեր ազգի համար։ Այդ իսկ պատճառով, քանի որ բավականին երկար պետք է ներկայացնեմ իրեն, պետք է խնդրեմ գործընկերոջս, որպեսզի ինքը ավելի արագ և հստակ շարունակի ներկայացնել Ռուբեն Վարդանյանին։ Ռուբեն Կարլենի Վարդանյանը հասարակական քաղաքական գործիչ է, սոցիալական ձեռներեց և վենչուրային բարերար։ 2002 թվականի նոյեմբերի 4-ից մինչև 2023 թվականի փետրվարի 23-ը զբաղեցրել է Արցախի Հանրապետության պետական նախարարի պաշտոնը, Արցախում գործունեություն ծավալող «Մենք ենք մեր սարերը» տարածքային գործակալության համահիմնադիրն է։ Նա հայտնի է որպես ռուսական ֆոնդային շուկայի հիմնադիրներից մեկը, մի շարք գլոբալ նախագծերի համահիմնադիր և գործընկեր, մի շարք խոշոր ընկերությունների, կրթական հիմնարկությունների, մասնագիտական և փորձագիտական կազմակերպությունների, կառավարման և խորհրդատվական խորհուրդների անդամ, տեղական ու միջազգային մրցանակների դափնեկիր։ Ռուբեն Վարդանյանի ամենանշանակալի նախագծերից են Տրոյկա դիալոգ ներդրումային ընկերությունը, Սկոլկովո բիզնես դպրոցը, Phoenix Advisors and Philip Feeling Good ընկերությունները Ռուսաստանում, Հայաստանում UVC Դիլիջան միջազգային քոլեջը, Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամը հայտնի FAST, Տաթևներ ճոպանուղին, Մատենը առաջնորդության դպրոցը, Ավրորա միջազգային մարդասիրական նախաձեռնությունը, Հենար հիմնադրամը, Արցախի Հանրապետության բնակիչների աջակցության «Մենք ենք մեր սարերը» տարածքային զարգացման գործակալությունը, Ապագա հայկականը հասարակական նախաձեռնությունը և այլն։ Ավելի քան 30 տարի Ռուբենն ու իր ընտանիքը աշխարհի տարբեր երկրներից գործընկերների հետ 1.5 միլիարդ դոլարից ավելի ներդրումներ են կատարել մարդկային զարգացման առանցքային ոլորտների, գլոբալ կրթության, առողջապահության, կայուն զարգացման նպատակների նվաճման, հումանիտար խնդիրների լուծման, ժառանգորդության և մարդասիրության ավանդույթների զարգացման նախաձեռնություններում։ 21-րդ դարում աշխարհի և Հայաստանի ու հայերի ապագայի մասին իր հայեցակետերը Ռուբեն Վարդանյանը ներկայացրել է Նունե Ալեքյանի համագործակցությամբ
եւ բազմաթիվ ծրագրերում իր հիմնական գործընկեր Նուբար Աֆեյանի մասնակցությամբ իր հեղինակած ճամփաբաժանին որոշումների ժամանակը ձեռագրում։ Այդ աշխատությամբ դրվեց Հայաստան 2041 նախագծի եւ մինչեւ 2041 թվականը երկրի զարգացման երկարաժամկետ ռազմավարության մշակման սկիզբը։ Ռուբեն Վարդանյանի մասնագիտական վաստակն ու հասարակական գործունեությունը բազմիցս նշանավորվել են միջազգային հեղինակավոր մրցանակներով ու պարգևներով, որոնց թվում են Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանը, որը շնորհվել է ազգային շահերի պաշտպանության եւ հանուն Հայաստանի երկարամյա ու բեղմնավոր գործունեության համար, եւ հայ առաքելական եկեղեցու բարձրագույն պարգևը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ շքանշանը։ Շնորհակալություն։ Ճիշտ նայած այս ամենը լսելով հարց է առաջանում։ Մի մարդ, որը որևէ խնդիր չունի ընտանիքում, իր անձնականում, ֆինանսական, կներես չեմ ուզում ասեմ միլիարդատեր կամ միլիարդատեր, ինչ է կորցրել Ռուբենը։ Ռուբենը կորցրել է իր հանգստությունը։ Լսենք Ռուբենին։ Շնորհակալություն սենց ներկայացման համար, պարոն շատ ուրախ եմ, ողջունեմ ձեզ բոլորին Արցախից եւ հնարավորությունը ուզում օգտագործեմ, որ մենք ունենանք շատ ուղիղ անկեղծ զրույց իրավիճակի մասին, որովհետեւ դուք որպես բժիշկներ գիտեք, եթե մենք ուզում ենք, որ հիվանդը բուժվի, առաջինը պետք է չգրի դիագնոզը դրվի իմ հնչամ մտքերս են կոշտ եւ ոչ դուրեկան, բայց ես հաշվում եմ, որ դա միակ ճիշտ ճանապարհն է այս իրավիճակում։ Առաջին է ուզում ասեմ, որ մենք ունենք լուրջ խնդիր Արցախում, որովհետև 44 օրվա պատերազմից հետո դա իհարկե մեծ շոկային ազդեցություն է թողել հասարակության վրա եւ մարդկանց մոտ հոգեբանները այս լավ գիտեն իրավիճակը, որ նրանք անջատվել են ու չեն ուզում իրականությունը ընդունել։ Մենք ունենք շրջապատում, որ ամեն օր վատացնում է իրավիճակը։ Մենք արդեն ոչ թե մենակ դեղորայք կամ ուտելիքի մենք մարդիկ չենք անում, մենք չունենք ոչ բենզին, ոչ դիզել եւ տարիքով մարդիկ չեն կարող գնան դեղեր առնեն եւ մենք սննդի խնդիր ունենք, ամեն ինչ որ մենք կարանք խոսանք անverջ, դա ոչ թե մենակ այս վատ իրավիճակն է, բայց շրջապատումը դա ամենավտանգավոր ռազմական իրավիճակն է, որից դուրս գալը շատ դժվար է միշտ, բայց մարդիկ եւ մի կողմից դա նայում ես ուրախանում ես, որ մարդիկ շարունակում են ապրել հասարակ կյանքով, չեն ուզում հասկանան, որ սա իսկապես մեծ վտանգ է, որը պահանջում է ոչ թե վախ, ոչ թե անջատվել, այլ հասկանալ, որ ընդդիմությունն է միակ տարբերակ, որ մենք կարանք բրկվենք։ Եվ այդ կողմից շրջապատումը ունի լավ կողմը, որ մենք բոլորս մի նավի մեջ ենք, մենք շրջապատման մեջ բոլորս հավասար ենք։ Ցավոք սրտի ինչ որ դեպքեր կան, բայց շատ հազվագյուտ որ մարդիկ փորձեն օգտագործել իրենց անձնական շահերի համար, բայց մեծամասնությունը դա զգում է, որ մենք բոլորս իրայից կախված ենք։ Բայց այդ անջատվածությունը շատ վտանգավոր բան է, որտեղ անջատվածությունը բերում է անտարբերության։ Օրինակ ասեմ ձեզ, որ այս հայաստանություն ապագայի հետ եւ այդ կողմից այս իրավիճակում մարդկանց տալ հույս, հավատ եւ կամք պայքարելու մեծ աշխատանք է պահանջում։ Դա առաջին լուրջ խնդիրն է, որի առաջ մենք կայնած ենք։
Երկրորդը մենք ունենք շատ լուրջ խնդիր, որ հայկական աշխարհը ոչ լովին հասկանում է իրավիճակը, ոչ լովին փորձում է օգնել Արցախին, ոչ թե որտեղ Արցախում ապրում են 120,000 հայրենակիցներ, այլ որովհետև Արցախը մեր արմատն է։ Արմատներից մեկն է, որը մեզ պահպանում է որպես հայ ազգ։ Այդ հասկացողությունը եւ այդ գաղափարությունը չի տարվում, եւ այդ կողմից մենք ունենք շատ լուրջ խնդիր, որը ցավոք սրտի ավելի է ուժեղացել Հայաստանի իշխանության կողմից հնչեցված թեզերով, որ Արցախը մեր գլխացավանքն է եւ մենք Արցախից ազատվենք, Հայաստանը կունենա հաղորդություն, հնչեցված գաղափարները, որ Արցախը մեզ պետք չի, որտեղ Արցախը գլխացավանքի Ադրբեջանի կազմում գլենդելի կամ ջավախքի պես դառնա Սփյուռք, բայց ավելացնում եմ ավելի վտանգավոր բաներ, որ մենք նույն ժամանակ հայկական աշխարհում ունենք շատ լուրջ մարտահրավերներ կապված ազգերի ազգային եւ ազգային սկզբունքների հետ։ Եվ Արարատսարն է, եւ Նեմեզիս ուշարձանն է, եւ բոլոր տղամարդիկ դասալիքներ են եղել պատերազմի ժամանակ, բոլոր կանայք հայկական աշխարհում երջանիկ չեն, եկեղեցին վատն է, եւ այդ կողմից մենք ունենք շատ լուրջ իրավիճակ։ Սփյուռքում իրաց քննիները կա, մենք Երուսաղեմում ունենք քննիներ, Ռուսաստանն է, Ուկրաինան է, Ամերիկայում, Ֆրանսիայում, մենք ամենտեղ ունենք, չեմ ասում Լիբանանում, Սիրիայում եւ ուրիշ երկրներում ինչ կատարում, ինչքան դժվար իրավիճակ է մեր հայրենակիցների համար։ Դուք մենք ունենք մի բան, որ Արցախը գտնվելով այսենց շատ ծանր ներքին իրավիճակում չունի մյուս կողմից այն մյուս թևը, որ հայկական աշխարհը հասկանում է եւ պարտականությունը եւ պատասխանությունը եւ կարեւորությունը Արցախի ոչ թե մենակ արցախցիների համար, այլ ոչ հայկական աշխարհի համար։ Ես ուզում նորից հիշեցնեմ բոլորին, որ Մեսրոպ Մաշտոցի առաջին դպրոցը բացվել էր Ամարաս վանքում եւ Արցախը ոչ թե մենակ ունի հազարավոր տարիների պատմություն, այլ հազվագյուտ տեղերից է, որտեղ պահպանվել է հայկական մթնոլորտը եւ դա այն վերջին հնարավորությունից մեկն է, որ մենք պահպանենք, մենք ով ենք պահպանել Արցախ հայկական։ Եվ մենք ունենք երրորդ խնդիրը, որ ցավոք սրտի մարդիկ ոչ Հայաստանում, ոչ հայկական աշխարհում, ոչ Արցախում չեն ասում, որ պատերազմը չի վերջացել։ Մենք ստեղծել ենք ճակատ, շարժում, որը կոչվում է ճակատ անվտանգության զարգացման Արցախի, եւ ասում ենք հայկական պատերազմը, որը հիմա գնում է, դա անպայման չպիտի ամեն օր կրակեն։ Իհարկե, դա ավելի հեշտ է հասկանալ, երբ որ դու ունես 88 թվականի պատմությունը, որ 20-ին հանրահավաք էր ոգևորված, հետո Սումգայիթն փետրվարի 28-ին, հետո Շահումյանից դուրս են գալիս հազարավոր փախստականներ եւ ապրում են հրապարակում կենտրոնական Ստեփանակերտի, հետո գրադով կրակում են Շուշիից ամեն օր։ Հիմա դա չի երևում, բայց պատերազմը շարունակվում է։ Մեր շարժումը, որ մենք ստեղծել ենք եւ ես կոչ եմ բոլորին ձեզ միանալ այդ շարժմանը, որտեղ դա մենակ Արցախի բնակիչների համար չէ, մենք ունենք վստահություն, որ Արցախը եւ Հայաստանը Ռեսպուբլիկը իրար կապված են եւ չի կարող մեկը պահպանել առանց իր մյուսի։ Մենք քննարկում ենք հայկական պատերազմի իրավիճակը, մենք ասում ենք նայեք 14 ձևի տարբեր ձևերով Ադրբեջանը մեր դեմ պայքարը պատերազմ է վարում եւ ինֆորմացիոն դաշտում լրատվական եւ իրավական եւ դիվերսիվական եւ նույն էպիդեմիայի հետ կապված խնդիրները մենք կարող ունենանք եւ մենք տեսնում ենք ոնց են իրանք փորձում սարսանգի շուրջ բաներ կանեն եւ տեխնոլոգիաների եւ ֆինանսների ամեն ուղղությամբ իրանք շատ ռազմավարորեն աշխատում են մշակույթի չեմ ուզում ասեմ եւ ուրիշ ուղղությամբ իրանք հետեւական անում են ամեն ինչ որ մարդիկ հիաստափվեն, մարդիկ հուսահատվեն, մարդիկ չհավատան, որ իրանք կան ապրեն իրենց հայրենիքում եւ փորձեն մարդկանց կոտրելով իրենց ոգին եւ կամքը կամ ստիպել իրենց դուրս գալ Արցախից եւ դառնալ փախստական
կամ ենթարկվել իրանց օրենքներին։ Այդ հայրենական պատերազմի, որ ամեն օր գնում է հասկացողությունը եւ զգացողությունը, շատ կարեւոր է։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ մենք այս շարժման մեջ ունենք շատ տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, շատ տարբեր հասարակական կազմակերպությունների մասնակիցներ, տարբեր անձեր, որոնք միացել են սկզբունքային գաղափարի շուրջ, եւ որովհետեւ մենք հասկանում ենք, որ մեր մոտ ոնց ասել Բուլգակովի գրքում «Разруха не вокруг нас, а в нашей голове». Եթե մենք չկարողանանք մեր մտքերը հետ բերենք, մեր ոգին ուժեղացնենք, եթե մենք չկարողանանք մեր կամքը ցուցաբերենք եւ հասկանանք, որ ինչքան մենք փոքր ենք, մենք կարող ենք ուժ ներկայացնենք եւ ցուցաբերենք մեր ուժը եւ հետեւականությունը, որ մենք պատրաստ ենք պայքարելու միջև վերջ, պահպանելով մեր հայրենիքը եւ այդ պայքարը ոչ թե մենակ նշանակում է զենքով պաշտպանել հայրենիքը, բայց ամեն ուղղությամբ, կրթության, մշակույթի, առողջապահության մեջ փորձել դառնալ լավագույնը, ուժեղը, ապահովել երկրակառուցողները, ապահովել ուտելիքը, սնունդը մարդկանց, ապահովել արդարության զգացողությունը, հետ բերել հարգանքը դեպի ուսուցիչ, բժիշկ եւ զինվոր, ոնց ասել առաջին նախագահն Իսրայելի երկրում, որ առանց երկիր չեն կարող ունենալ։ Դրա համար ես ուզում եմ ասեմ, որ մենք հիմա ունենք զարգացման ծրագիր, որը 77 ուղղություն է, եւ այդ աշխատանքային խմբերը աշխատում են, մենք իրականացրել ենք արդեն տասնյակ ծրագիրներ եւ իրականացնում ենք ավելի շատ։ Մենք արդեն տեսնում ենք այս աշխատանքային խմբերի ուժը, որտեղ միավորվել են ոչ թե մենակ արցախցիները ներսում, եւ Ստեփանակերտում, եւ Մարտակերտում, Մարտունի, Վասկերանում, եւ տեղավորված Շուշիից եւ Հադրութից, բայց Հայաստանից եւ մասնագետները եւ աշխարհից, եւ իհարկե մենք ունենք շատ լուրջ խնդիրներ եւ առողջապահության մեջ, ոչ թե մենակ օգնել դեղերով կամ բժշկությամբ, այլ ոնց մենք պետք է կազմակերպենք մեր կյանքը, որ ունենանք առողջ հասարակություն, որի մեջ իսկապես առողջ լինի եւ ֆիզիկապես եւ հոգեպես, եւ դա շատ մեծ խնդիր է, որ ձեր աջակցությունը, ձեր մասնակցությունը շատ կարեւոր կլինի։ Հնչեցվեց մեր մի հիմնադրանից մեկը, որ ես համահիմնադիրն եմ Արման Ոսկերչյանի եւ Նուբարաֆյանի հենարը, որ այդ միասին մեր գործակալությունը արել է ծրագիր, սկսել է ծրագիր ապահովելով բժշկային խումբը, որը մեքենայով գնում են համայնքներով եւ փորձում են օգնել մարդկանց, որոնք չեն կարող գան քաղաք, հենց տեղում, ցավոք սրտի հունիսի 15-ից սահմանափակվել են ընդհանրապես հնարավորությունները ինչ-որ բերելու, որտեղ մենք պատրաստում ենք նույն երկրորդ մեքենան անել ամբողջ համայնքներում, շաբաթը մի անգամ բժիշկների այդ խումբը կարողանա լինի գյուղում եւ օգնի իրանց գյուղացիներին իրանց խնդիրները լուծել հենց տեղում, որտեղ ինչ ժամանակը շատ կարևոր մենք որոշ գիտենք, եթե դու ճիշտ ժամանակին ես դիագնոզ դնում, եթե դու ճիշտ ժամանակին ես օգնություն առանձնալ, համ բերում է ավելի առողջ շանսը բերել մարդկանց նորից առողջ հեշտ, ավելի շանս մեծ եւ հետո իհարկե դա ընդհանուր ծախսերը ամեն ինչը քչացնում է։ Մենք փորձում ենք հասկանալով, որ այս պայքարը երկարաժամկետ է, մենք մեր ծրագիրը կոչում է Արցախ 2035, մենք նայելով պատմական տարբեր ուրիշ երկրները տեսել ենք, որ իրավիճակը որ մենք ունենք տենց չի, որ մենակ մեր մոտ է եղել եւ շատ ուրիշ երկրներում եղել է պայքար անկախության համար եւ իրավունքի համար ապրելու քո հողի վրա քո հայրենիքում քո օրենքներով։ Մենք հասկանում ենք, որ կարող է շատ երկարաժամկետ լինի, դա համար բացի որ իրականացնում ենք կոնկրետ պրոյեկտներ, ոնց որ ներկայացնում ենք, հասկանում ենք, պետք է կառուցենք տենց համակարգ, որ կարող է ապավի առողջապահությունը եւ սոցիալական արդարությունը եւ կրթությունը եւ մշակույթը եւ աշխատանքի հնարավորությունը երկարաժամկետ։ Այդ կողմից մենք փորձում ենք իրականացնել ծրագիրներ ոչ թե մենակ առողջապահության ոլորտում հիվանդների հետ կապված եւ դեղերի, բայց նաեւ ենթակառուցները անենք տենց, որ աշխատեն առանց խափանման, որտեղ մենք ունենք լուրջ խնդիր հիմա հիվանդանոցների ապահովելու դիզելով, հիվանդանոցների ապահովելով բոլոր սարքավորումները, որոնք շարունակեն ապահոven բժշկությունը Արցախում։ Եվ մենք իհարկե նայում ենք էլեկտրոէներգիայի հարցը, որ շատ լուրջ է եւ փորձում ենք ծրագիր մի հատ կա, որ մենք ներկայացնենք արևային
էլեկտրոստանցիա դնել հիվանդանոցում, մեր ամենակարևոր Ստեփանակերտի։ Մենք նույնիսկ հասկանում ենք, որ շատ կարևոր է այս իրավիճակում գտնելու շրջապատման մեջ ապահովել առողջապահության առաջին օգնությունը համայնքներում, բայց ոչ միայն համայնքներում, բայց եւ կենտրոնական շրջաններում, որտեղ եթե ակտիվ ֆազան սկսվի պատերազմի, շատ կարևոր է, որ մենք կարողանանք մեր վիրավորվածներին ապահովենք առաջին օգնությամբ հենց տեղում, ոչ թե բերենք Ստեփանակերտ, ոնց որ եղել է 44 օրվա պատերազմի ժամանակ։ Իհարկե, երրորդ ուղղությունը, որ վստահ ենք դա մեծ բան է, դա on-line մասնակցությունն է ձեր մասնակցությունը բժշկության մեջտեղ։ Եվ առաջին հերթին դա կրթություն է, որտեղ այսօր մենք ունենք իրավիճակ, որ բժիշկները, որ ժամանակին եկել էին, օգնել էին պատերազմին գալ չեն կարողանում, ուսանողները, որ սովորում են Արցախից Երևանում հետ չեն կարող գան, մենք ունենք ստեղ ընդունված մարդիկ, որ չեն կարող գնան սովորելու, այդ կողմից եւ ուսման ուղղությամբ, եւ կոնսուլտացիաների տարբեր ձևերով, եւ ուղղակի էքսպերտային դեր կարծիքը շատ կարևոր է։ Դե համար ես ուզում եմ վերջացնելով իմ խոսքս, միջև մենք ցուցաբերենք մեր պրոյեկտների մեկը, խնդրեմ ձեզ մի բան, ամենավտանգավոր բանը անտարբերելն է, ամենավտանգավոր բանն է, որ մենք այս իրավիճակում չենք հավատում, որ ամեն մեկից ինչ-որ բան կախված է։ Մենք չենք հավատում, որ ամեն մեկից կողմնորոշումը եւ քարերը, որ մենք կարող անենք, շատ կարևոր է մարդկանց համար։ Գիտեք, իմ գալը ստեղ դա ոչ մի հերոսություն չկա։ Դա նորմալ բան է։ Այդ է խնդիրը, որ մենք նորմալ բաների վրա զարմանում ենք եւ նորմալ բաներից հիանում ենք։ Ես վստահ եմ, որ ես ինչ որ արել եմ, որոշելով շատ իմ համար դժվար բան, որտեղ ես չեմ տեսել վերջին 7 ամիսը իմ ընտանիքը, իմ 4 երեխուն եւ գնոջս եւ քրոջս եւ ինժեներիս եւ շատ, բայց դա նորմալ քայլ է, որտեղ եթե քո մեջ չկա հասկացում, եթե քո հայրենիքը վտանգի մեջ է, դու պիտի անես այն ինչ որ պետք է անես, որպես ուղղակի զինվոր քո հայրենիքի համար, դա ուրեմն լուրջ հիվանդության նշան է, որտեղ մենք ապրում ենք դարաշրջանում, որ ամբողջ աշխարհն է շատ մեծ փոփոխությունների մեջ, մեծ վտանգի առջև ենք, երրորդ համաշխարհային պատերազմն է, շատ բաներ է կատարվում աշխարհում, ռեգիոնում, բայց նորմալ մնալը մարդկային արժեքներով, մարդկային եւ ազգային ստուգունքներով դա ամենակարևոր ինձ թվում է մեր համար նպատակն է, որ եթե մենք ուզում ենք իսկապես շարունակենք մնալ որպես ազգ, որը 5000 տարի թե ավել այս երկրում ապրում ենք եւ աշխարհին շատ բան ենք տալիս եւ դուք հաջողված տարբեր երկրներից եկած բժիշկներ, որոնք փրկում ենք հազարավոր մարդկանց կյանքերը, պետք է հասկանանք մի բան։ Մենք հայրենական պատերազմի մեջ գտնվող այսօր եւ պետություն եւ ազգ ենք, որի մեջ գտնում են շատ ցավալի թիախրոված անձեր, որոնք փորձում են մեզ ոչնչացնել ներսից, քանդելով մեր արժեքները, սկզբունքները։ Մենք հիմա ենք, որտեղ մենք ունենք հիասթափություն եւ հուսահատություն անցած ճամբարից, բայց մենք երբեք չպիտի հանձնվենք։ Դա մենք իրավունք ունենք, որտեղ մենք պարտական ենք անցած սերունդների նկատմամբ եւ այն մարդկանց, որ իրենց կյանքը զոհել են մեր հայրենիքի համար, եւ այն 30000 երեխաների համար, որոնք ստեղ են գտնում, ստեղ են մեծանում, որոնք պետք է վստահ լինեն, որոնք ունենան իրենց ապագան երջանիկ, հաջողված հայկական Արցախում։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հիմա մենք կտեսնենք տեսանյութը այն ծրագրերից մի հատված, որը իրականացվում է մենք ենք մեր սարերը գործակալության միջոցով։ Ես ուղղակի ուզում եմ ձեզ ներկայացնեմ, որ այնտեղ մուտքի մոտ դրված են բոլոր այն փաստաթղթերը, որոնցով որ դուք կարող եք ծանոթանալ մենք ենք մեր սարերը գործակալության գործնեության հետ եւ ձեր աջակցությունը ցուցաբերեք։ Միանգամից ես ուզում եմ տեղեկացնեմ, որ Արցախի մարդասիրական աջակցության նախաձեռնությունը, որը այսօր այստեղ հնչեց, որը պատիվ ունեմ ես ղեկավարելու եւ համախմբելու իմ գործընկերներին,
մենք աշխատում ենք, մենք ենք մեր սարերը գործակալության հետ, մենք այնտեղ հաշիվ ունենք, այդ հաշիվը ուղղակիորեն օգտագործում է Արցախի առողջապահության նախարարը առանց որևէ մի դժվարությունների եւ միևնույն ժամանակ մինչեւ որ կանցնենք տեսանյութին ուզում եմ հատուկ նշել, որ մենք չենք ուզում քաղաքականացնենք մեր համագումարը, բայց մենք ուզում եմ, որ ճիշտ պատկերացնենք մեր անելիքները։ Մենք անցած օրը, երբ որ Արցախի արտգործնախարարի հետ հանդիպում էինք, մենք եկանք հստակ եզրակացության, որ մեր ուժը, մեր խոսքը շատ զգայուն է եւ շատ դիպուկ, երբ որ մենք խոսում ենք, որ չի կարելի երեխաների կյանքի հաշվին հարցեր լուծել, չի կարելի խաղաղ բնակչության կյանքի հաշվին հարցեր լուծել, կա քաղաքակիրթ քննարկումներ, բանակցություններ, կարելի է այդ ճանապարհով պետք է գնալ եւ հարցերը կարգավորել, եւ մենք ուզում եմ հիշեմ Վազգեն Սարգսյանի խոսքերը, ասաց. մենք հաղթեցինք մեր բանակով, մեր տղաներով, մեր բժիշկներով։ Մենք բժիշկներս ոչ թե պետք է զենքն առնենք եւ գնանք կռվենք։ Մենք բժիշկներս պետք է բացատրենք։ Մենք ունենք ամեն մեկս մեր ծանոթը, մեր պացիենտը, մեր հարազատը, որը սենատում է, որը պարլամենտում է, որը կառավարությունում է, որը ունի ազդեցություն, մենք բացատրենք, որ մարդասիրական չէ այս վիճակը եւ պարտավոր ենք, մենք չենք կարող հանգիստ նստել ու սպասել, որ ինչ որ մեկը պետք է լուծում տա Արցախի։ Լուծում տվողները մենք ենք։ Դրա օրինակը Ռուբենը։ Դրա համար մենք այսօր ճիշտն ասած, մենք Ռուբենի այսպես ելույթը ծրագրավորել էինք նույնիսկ մինչև շրջափակումը։ Այնպես չէ, որ մենք հատուկ շրջափակման պատճառով ենք հրավիրել Ռուբենին։ Դուք հիշում եք Ռուբենը ուրիշ մեր համագումարների ժամանակ նույնպես եւ Նուբար Աֆեյանը եւ Ռուբեն Վարդանյանը հանդես են եկել։ Այո, մենք չենք կարող пассив լինել։ Մենք պետք է ունենանք մեր ձայնը հարցի լուծման առումով։ Խնդրեմ միացրեք այն տեսանյութը, որը որ մենք պետք է ցույց տանք մեր գործընկերներին։ Արցախի ժողովուրդն ուժեղ է եւ անկախ, բայց իր կյանքի համար պայքարում ամեն օր կանգնում են նոր խնդրի առաջ։ Մենք ենք մեր սարերը տարածքային զարգացման գործակալություն է, որի առաքելությունն է աջակցել Լեռնային Ղարաբաղի անվտանգության եւ սոցիալ-տնտեսական աճի ապահովմանը։ Մեր ծրագրերն իրականացվում են սրտացավությամբ, հոգատարությամբ եւ խաղաղ ապագայի հավատով։ Դրամահավաքի միջոցով մենք արդեն իրականացրել ենք մի քանի նախագիծ. Արցախի էներգետիկ ցանցի վերանորոգում, գեներատորների, էլեկտրական մարտկոցների եւ փայտի վառարանների տրամադրում եւ նվերներ Արցախցի 12000 երեխայի։ Եվ ամենակարևորը, մենք իրականացրել ենք ռազմավարական նախաձեռնություններ 3 հիմնական ուղղությամբ՝ փորձագիտական խորհրդատվական, տեղեկատվական հաղորդակցական եւ կրթական։ Կառավարության հետ համագործակցությամբ մենք շարունակում ենք աշխատել հետևյալ ուղղություններով. Արցախի պետական պարենային պահուստի համալրում, տների բարեկարգում տեղահանված ընտանիքների համար, ջերմոցների վերազինում, դրանց արդյունավետության բարձրացման եւ շարունակական բերքատվության համար, արևային ջրաջեռուցիչներ տնային տնտեսություններին, առաջին բուժօգնության շարժական ծառայությունների հասանելիություն։ Ուժեղ Արցախ, ուժեղ Հայաստան, ուժեղ համաշխարհային հայություն։ Միացեք այս գործին այսօր։ 22 թվականից դեկտեմբերի 12-ից հետո մենք գտնվում ենք շրջափակման մեջ, իսկ հունվարի 9-ից Ադրբեջանի կողմից խապավել է էլեկտրամատակարարումը Արցախի հանրապետությունում։ Անցած ձմռանը մենք բավականին դժվարություն ունեինք էլեկտրամատակարարման հետ։ Բոլորիս հայտնի է ինչպիսի ծանր վիճակում է գտնվում այսօր Սարսանկը, որովհետև Սարսանք հեկը դա միակ էլեկտրաէներգիա աղբյուրն է Արցախում։ Մենք ենք մեր սարերը գործակալությունը հնարավորություն է ստեղծել այնպիսի ծրագիր, որ ապահովի Արցախի հանրապետական բժշկական կենտրոնը արևային էլեկտրակայանում եւ նա կենսական նշանակություն ունի ամբողջ Արցախի բնակչության համար։
Մենք շնորհակալ ենք այս ծրագրի համար եւ նաեւ շնորհակալություն ենք հայտնում այն բոլոր մարդկանց, ովքեր նվիրատվությամբ կօգնենք այս ծրագիրը իրականացնելու, որպեսզի կարողանանք ապահովել մեր բուժհաստատության աշխատանքը մեր բնակչության համար։ Մի թողեք մենակ Արցախը։ Ռուբեն, Այո։ Ռուբեն ջան, Որով կարծում եմ լսում այն կորակ։ Այո, կորա, որտեվ կարծում եմ այստեղ մարդիկ նախանձում են քեզ։ Այո։ Դիգեն։ Ես համաձայն եմ իրաց հետ, ես իսկապես երջանիկ եմ այսօր ունելու իմ հայրենակիցների հետ Արցախում։ Դա կարող հնչի շատ պաթետիկ, բայց դա տենց է։ Ես ունեմ իմաստ ինչի համար եմ ապրում։ Խոսքը փոխանցում եմ Ամիկի նախագահին Վիգեն Սեպելյանին, խնդրեմ Վիգեն։ Բարոն Վարդանյան, շնորհակալ ենք։ Ուզում եմ ասենք, որ իբր Սփյուռքի բժշկության աշխատողներ, բժիշկներ, բուժքույրեր, մենք ծեր հետն ենք, մեր Արցախի եղբայրների եւ քույրերի հետն ենք, մեր ամենօրյա մտահոգությունները փորձում ենք ինչքան որ հնարավոր է մեր կարողության political ջնշում, ուրիշ ճանապարհներով մենք փորձում ենք մի կերպով խաղաղ լուծում գտնել։ Երեք արդեն մենք խումբով բժիշկներով կացած էինք ամերիկյան հյուպատոսարան, որ շեշտեցինք, որ այս humanitarian crisis, որ հասած է եւ բարձ մարդկային իրավունքներն են, որ դարաբում եւ ջնշենք Ամերիկայի կառավարությունը, որ դրական քայլեր առնեն, որ այս բլոկադը բացվի։ Մի խոսքով ուզում եմ ասել, որ արձագանքեցեք, որ Սփյուռքի համայնքը ծեր հետն է։ Մենք չենք մորցած, չենք հոգնած, չենք անդարբերված, ընդհակառակը։ Ծեր հետն ենք, գիտենք, որ շատ թուք դարաբում եք, բայց մենք փորձում ենք ինչ որ կարողանանք գլոբալ կերպով անում ենք։ Շատ շնորհակալ ենք ծեր քաջությամբ, ծեր ղեկավարությամբ, բայց անպայման փոխանցեցեք, որ մենք էլ ծեր հետն ենք։ Շնորհակալություն, անպայման կփոխանցեմ։ Դա շատ կարևոր է, ձեր այդ խոսքը եւ այդ զգացողությունը Արցախցիների համար շատ կարևոր է։ Շնորհակալություն։ Ռուբեն ջան, մեր համագումարը ունի երկու համանախագահ։ Մի համանախագահն Գևորգ Յակջան, որը համակարգում է Սփյուռքի աշխատանքները, եւ մյուսը Համբարձումը Սիմոնյան Հայաստանյան կողմը։ Խոսքը տալիս եմ Գևորգին։ Okay, Համբարձում եմ։ Համբարձումը տարիներ շարունակ աշխատել է Արցախի առողջապահության համակարգի զարգացման եւ կրթական ծրագրերի վրա եւ չլինելով արցախցի, բայց ունի արդեն արցախցու ակցենտ։ Պարոն Վարդանյան, ես էլ եմ միանում գործընկերներիս եւ ողջունում եմ ձեզ։ Ես պատիվ ունեցա, լինելով Արցախի կառավարության հումանիտար հանձնաժողովի անդամ, պատիվ ունեցա դեկտեմբերի 5-ին 6-ին մասնակցելու ձեր հրավիրած առաջին նիստին, արկա նիստին, եւ հիշում եք հենց ուղիղ 11-ին 5 օր անց ճանապարհը փակվեց։ Եվ այդ ժամանակ արդեն ծրագրերը, որոնք նախանշվում էին, ողջավորությամբ շարունակելու ողջավորությամբ հետ եկանք, շարունակեցինք։ Պարոն Բաբլոյանի նշած բազմաթիվ ծրագրեր կան, որոնք իրականացվել են Հայտնության ֆոնդի կողմից, Ամերիկայի բժիշկների միության
կողմից հատկապես դուք շեշտեցիք բժիշկների կրթության, բուժքույրերի կրթության, ուղղակի տեղեկացնելով ասեմ, որ Արցախի առողջապահության նախարարության հետ շարունակում ենք նույն աշխատանքները, տեղափոխել ենք այդ բոլորը հեռավար հարթակի վրա եւ այսօրվա համագումարը, երբ որ մեր նշանաբանը միասին կարող ենք անել ավելին եւ Հայաստան Սփյուռք-Արցախ այդ երամիոսնության տրամաբանությամբ փորձելու ենք, ինչպես Վեգին Սեպիլյանը ասեց, բոլոր հնարավորությունները օգտագործել, այնինչ կարողանում ենք, չկա այո անտարբերություն, չկա հիասթափություն, միասին կարող ենք անել ավելին, ձեզ քաջություն եւ ձեր վարքագիծը օրինակելի է, դա է ուզում ասել, շնորհակալություն։ Գևորգ, պարոն Վարդանյան, ես ուզում եմ նշել հետևյալը, որ այս տարի ի տարբերություն մյուս տարիներից մենք կարողացանք տարբեր NGO-ների հետ, որը դուք ղեկավարում եք կամ ստեղծել եք, համագործակցել այս կազմակերպությունը, այս կոնգրեսը կազմակերպելու։ 2 տարի առաջ FAST հիմնադրամին մենք դիմեցինք եւ նրանք մեր հետ կիսվեցին այն email լիստը, որ իրանք ունեին, որ կարողանանք մեր ընկերներին հրավիրել։ Մենք ակտիվ աշխատեցինք Հենար հիմնադրամի հետ եւ Հենար հիմնադրամ ունեցավ այստեղ մեծ կոնգրես նվիրված primary health care-ին եւ նաեւ մի ուրիշ կազմակերպության հետ, որը դուք ղեկավարում եք, մենք ենք եւ մեր սարերը նանայի հետ ակտիվ աշխատեցինք, որ կարողանանք անել այս fundraising-ը։ Ես կարծում եմ, որ այդ կոորդինացիան NGO-ների համատեղ աշխատանքը շատ կարեւոր է, որտեղ ցավոք սրտի հայկական մեր այս հնարավորությունների մեջ ամեն մի NGO-ն ինչ որ մեկ մաս վերցնում է, գնում է, մեկը մյուսից տեղյակ չի, ով ինչ անում եւ չեն ավելացնում իրար։ Եվ մեր այս կոնգրեսի ժամանակ մենք փորձեցինք բոլորին բերել մեկ դաշտ, տալ ընդհանուր ոնց որ հնարավորություն կիսվել ինֆորմացիայով եւ կարծում եմ կոնգրեսից հետո ավելի կարգավորված, կոորդինացված պետքա գնանք առաջ։ Միասին կարող ենք ավելին, ես համոզված եմ մենք այստեղ ավելին կարող ենք Ղարաբաղի համար, փորձում ենք, անում ենք եւ անելու ենք եւ մեկ օրինակ, վերջի օրինակս է, Ավակը, որը FAST-ի համահիմնադիր է, ձեր մոտիկ ընկերը, մենք իրան ասեցինք, ավակ, մենք գնում ենք ամերիկյան դեսպանատուն, դեսպանի հետ խոսելու, ավակը եկավ, ավտոբուսի մոտ նստեց, խումբը 8 հոգանոց խումբ մեզ թողեցին, որ գնանք դեսպանի հետ խոսենք, ամեն մեկս իր մասը վերցրեց, ով ինչ պետք է ասի, եւ ավակ ամերիկյան դեսպանին, ասենց նայելով կողքն էինք նստացրել, ասեց ես այսքան միլիոնանոց կոմպանի ղեկավար եմ Ամերիկայում եւ ես պահանջում եմ, որ իմ կառավարությունը տեր կանգնի Արցախին, որտեվ այնտեղ շուտով գենոցիդ ալնելու, եթե դուք չնայեք։ Եվ այդ մեր համագործակցությունը ավակին չէի ճանաչում, հրավիրել եմ ես, մեր ընկերների միջոցով, անձամբ չէի ճանաչում, բայց ինքը եկավ եւ կատարեց իր այդ մասը, մենակ դրա համար, որ եկավ եւ արեց, արդեն մենք մեծ հաջողություն կարող ենք ունենալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Գևորգ, իսկապես միասին կարող ենք ավելին, ասեմ Ռուբեն, վերջի մեկ շաբաթը մեր օրը սկսում է Նանա Նազարյանի զանգով, վերջանում է իր զանգով, լավ զանգ է դա։ Հենարի հետ մենք օրերով, ժամերով քննարկումներ ենք ունեցել, որովհետև լուրջ ռազմավարական ծրագիր է հիմա իրականացնում, մշակում ամեն դեպքում, որպեսզի իրականացվի, եւ երկու կարևոր գաղափարից ելնելով մենք երկար հանդիպում քննարկում ենք, որտեղ մի կողմից ծրագիրը լինելով պիլոտ կարող է ի վերջո դառնալ ազգային, պետք է ճիշտ մշակվի, մյուս կողմից մենք լավ հասկանում ենք, որ դու կարող ես ասես, արա, բա դու որ գիտեիր, ինչի մի հատ չգնացիր, չխոսեցիր հետները։ Ուրեմն իմացի, որ մենք միասին ենք, մենք շնորհակալ ենք քեզ եւ մենք բոլորս կանենք այն, ինչ որ դու այսօր հորդերեցիր։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, այո։ Եթե կարելի է մի հատ ես արձագանքեմ, էլի պարոն Բաբլոյան, որտեղ դուք շատ կարող բան ասացիք, ես էլ ուզում ասեմ շնորհակալության խոսք, որ դուք ասեցիք իմ նկատմամբ, բայց ես
ասեմ անկեղծորեն ոչ թե որտեղ ուզում եմ կենաց պատասխանեմ, բայց ես շատ կողմից բարձր պահանջներ ունեմ իմ նկատմամբ եւ ուրիշների նկատմամբ եւ չեմ սիրում ձևական բաներ։ Ասեմ ձեզ, պարոն Բաբլոյանը առաջին օրվանից որ տեղափոխվել եմ Արցախ, համագործակցության ամբողջ հնարավորությունները օգտագործել են եւ մենք աշխատել ենք եւ Ավրորայի ուղղությամբ, տարբեր ուրիշ ուղղությամբ եւ հետեւականությունը շատ կարեւոր է։ Մեր մոտ հայերի մոտ չկա հետեւականություն, չկա համակարգային այդ մոտեցում, չկա այդ կոորդինացիայի եւ կոլեգիալ այդ սա ինչու մենք քննարկենք շատ դուք դա օրինակն եք եւ ես շատ ուրախ եմ իսկապես այս հնարավորությունը ունեմ ձեր մոտ այսօր ելույթի, որտեվ դա իսկապես շատ ես համամիտ եմ շատ կարեւոր հարաբերությունը, որ մենք եթե կարողանանք օգտագործենք ճիշտ մեր մեծ հաջողության, եթե մենք իսկապես կարողանանք կոորդինացիայի, կոլեգիալ, մասնագիտական բարձր մակարդակով անենք այն հետևական աշխատանքը համակարգային, որը իսկապես կստեղծի ոչ թե առանձին ինչ-որ մի հատ պրոյեկտներ կամ ինստիտուցիա, այլ սիստեմա կկառուցի, որը շատ կարևոր է։ Շնորհակալություն, Ռուբեն ջան, միասին կարող ենք ավելին։ Մենք շարունակենք ներողություն։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքը, ես թույլ տվեք արդեն հեռանամ եւ մեր մոդերատորները կշարունակեն։ Okay, հարգարժան գործընկերներ, ինչպես եւ հայտարարել էինք, մենք շարունակում ենք մեր դիասպորայի կազմակերպությունների ծրագրերի ներկայացումը։ Ես հաշվի առնելով ժամանակի սղությունը, որովհետեւ մենք հետևից շատ մեր օրակարգի շրջանակներում տեղավորվենք, մեկ բան եմ խնդրելու զեկուցողներին ուղիղ տեղավորվել հայտարարված 8 րոպեի սահմաններում։ Ես Հայ օգնության ֆոնդի պրեզենտացիան հանել եմ, դրա համար ժամանակը կարծում եմ կբավականացնի մեր մյուս գործընկերներին։ Մեր հաջորդ զեկուցողը կլինի ուրեմն Armenian Stroke Council, ես կարծում եմ, որ դոկտոր Վիգեն Բաբիկյանն է ներկայացնելու, եթե այստեղ է։ Okay, եթե դոկտոր Բաբիկյանը սրահում չի, մեր հաջորդ ներկայացումը Armenian Bone Marrow Register ներկայացնելու է դոկտոր Սևակ Ավագյանը։ Կարծում եմ բոլորս լավ գիտենք դոկտոր Ավագյանին, երկար ժամանակ ներգրաված լինելով այս բավականին մեծամասշտաբ ծրագրի իրականացման մեջ, դոկտոր Ավագյան, համեցեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հայ բախտն իմաստով, որ նմանօրինակ լուրջ ծանր զեկույցից հետո անգամ դժվար է խոսքեր արտաբերել, որպեսզի կարողանանք ներկայացնել այն ինչով զբաղվում եմ ես, որպես ոսկրածուծի դոնորների հայկական ռեեստրի պատասխանատու Հայաստանում, բայց կուզենայի նաև զուգահեռներ անցկացնել, որ մեր ռեեստրը նաև հույս է տալիս մարդկանց եւ մենք այդ հույսը չպիտի կորցնենք, այսինքն դա մի լույս է բոլոր նրանց համար, ովքեր տառապում են արյան հիվանդություններով, մահաբեր հիվանդություններով, ինչպիսին արյան քաղցկեղն է, եւ մենք նրանց տալիս ենք այդ հույսը։ Այսօր մեր ուղերձով նաև պարոն Վարդանյանի զեկույցը լսելուց հետո կարծես թե մենք ինքներս մեզ եւ բոլոր արցախցիներին այդ հույսը տալիս ենք։ Ռեեստրը հիմնվել է անցյալ դարում 1999 թվականին եւ առիթն ու պատճառը եղել է մի փոքրիկ աղջնակ Ալիկ Տոպալյանը, Միացյալ Նահանգների East Coast-ի ժողովուրդը երևի լավ կհիշեն, որը տառապում էր լեյկոզով եւ սրբազան Մեսրոպ Աշճյանը դիմեց մեզ, ես ինքս նախարարությունում էի այդ ժամանակ աշխատում, որպեսզի գտնենք դոնոր իր փրկության համար, քանի որ քիմիոթերապիան, որպես առաջնային բուժօգնության մեթոդ, չէր օգնել այդ պարագայում։ Ես ինքս գաղափար չունեի այս ամենից եւ այստեղ է, որ Սփյուռքը իր ձեռքը մեկնեց, այսինքն մենք կարողացանք գտնել մի հայուհու, դոկտոր Ֆրիդի Ջորդանին, որը հանդիսանում է մեր կազմակերպության նախագահը,
Այդ ժամանակ նա աշխատում էր Բրիտանիայում, Լոնդոնում Anthony Nolan Bone Marrow Trust-ում, որը առաջի ռեեստրն էր, եւ նրա օգնությամբ Հայաստանում հիմնվեց մեր կառույցը։ Մեր շահառուները աշխարհասփյուր հայերն են։ Դրա համար մենք կարծում ենք, որ հիրավի ռեեստրը ունի համահայկական բնույթ, որովհետև ինչպես պարզվեց, մենք հայերս ունենք յուրահատուկ գենետիկ կառուցվածք, մենք իրար շատ նման ենք, մեզ շատ բաները բաժանում են, համախմբումը չկա, աշխարհասփյուր ենք, տարբեր լեզուներով ենք խոսում, տարեկան եկամուտը տարբեր է, կուսակցությունները մեզ բաժանում են, եկեղեցին մեզ բաժանում է, բայց հաստատ իմացեք մի բան, որ մեզ միացնող կարևոր էլեմենտը դա մեր գեներն են, մեր արյունն է։ Եվ դրա շուրջը, որ մենք համախմբում ենք բոլոր մեր հայերին, եւ իր հիմնադրման առաջին իսկ օրվանից մենք կարողացել ենք հավաքագրել մոտավորապես 33500, ավելի ճիշտ, ավելի կոնկրետ եմ ձեզ ասում, մարդիկ, ովքեր պատրաստ են փրկել մեկ ուրիշին։ Ասեմ, որ քաղցկեղի բուժման փոխպատվաստման մեթոդը ակնկալում է, որպեսզի դոնորը եւ ռեցիպիենտը, հիվանդը ունենան նույն գենետիկ կառուցվածք, այսինքն ունենան նույն անտիգենները։ Առաջի անձես բոլորը այնպես այբուբենի պես ես համար ծանոթ են, կներեք, եթե հիշեցնում եմ այս ամենը։ Առաջի դոնորները հանդիսանում են ազգակից բարեկամները։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ 4 երեխա ունեցող ընտանիքում հավանականությունը, որ մի երեխան մյուսին կհամընկնի, այսինքն ժառանգած կլինեն ծնողներից նույն գեները, կազմում է մոտավորապես 25%։ Մեր իրականության պայմաններում, քանի որ չկան այլևս շատ քիչ են 4 երեխա ունեցող ընտանիքներ, տարբեր պատճառներով, տնտեսական, սոցիալական, նյութական, ուրեմն այդ հավանականությունը համընկումների շատ ավելի քչացել է։ Դրա համար է, որ աշխարհում ստեղծվում են ոչ ազգակից դոնորների ռեեստրներ, այսինքն մարդկանց խմբեր, իսկ դրանք այսօր մոտորապես 100-ն են եւ իրենց մեջ ներառում են մոտ 30 միլիոն դոնորներ, դա մեր ընտանիքն է, որի մասին հիմա ես ձեզ խոսում եմ։ Պատկերացրեք 8 միլիարդանոց գլոբուսի վրա ընդամենը 30 միլիոն մարդ է, որ գիտակցում է, որ պետք է հնարավորություն տա որևէ մեկին օգնելու։ Եվ իսկապես, որովհետեւ մեկս ապահովված չենք, որ այս խնդիրը եւ խնդրեմը, որը ոչ միայն բժշկական է, այլև սոցիալական, կարող է թակել նաեւ մեր դուռը, այնպես որ իմ կոչը թեկուզ այս պահին հետեւյալն է, որ կազմակերպիչները ընդառաջել են մեզ եւ մենք մի փոքրիկ բութ ունենք մոտքի մոտ եւ ովքեր որ ուզում են դառնալ մեր ընտանիքի անդամ եւ հնարավորություն ունենալ մեկի կյանքը փրկելու, ազատ են գնալ այնտեղ եւ դառնալ այդպեսին։ Մեր ստրուկտուրան շատ պարզ էր, բայց քանի որ ուզում ենք ընդգրկել լայն շրջանակներ, բացի Հայաստանում ռեեստրը ստեղծելուց, ստեղծեցինք նաև լաբորատորիան, որում այդ լաբորատորիան միակն է նույն Հայաստանում, որը ունի EFI accreditation, լիցենզավորված է Եվրոպական իմունոգենետիկայի ֆեդերացիայի կողմից, եւ ընդհանրապես ռեեստրը նախկին խորհրդային տարածքում առաջինն էր որպես այդպիսին, հիմա Ռուսաստանում մի երկուսը ստեղծվել են, բայց սա մի ավելորդ ապացույց է այն բանի, որ եթե մենք Սփյուռքի հետ համատեղ աշխատում ենք, արդյունքը ակներև է դառնում եւ Հայաստանը կարողանում ենք ներկայացնել միջազգային այնպիսի կառույցների, որոնց լիիրավ անդամն ենք մենք հանդիսանում, ինչպիսին են ASHIN, American Society of Histocompatibility and Immunogenetics, ուրեմն EFI-ն, Bone Marrow Worldwide, մի խոսքով չթվարկեմ այս բոլոր կառույցները, որոնց լիիրավ անդամն են եւ հավասարի հետ ենք խոսում։ Եթե ամերիկյան ռեեստրը NMDP-ն 7-8 միլիոն մարդ է ներառում իր մեջ դոնորներ, իսկ Եվրոպայում գերմանականն է ուժեղը, մենք մեր փոքրիկ դոնորների թվով կարողանում ենք հավասարի հետ նրանց հետ խոսել, որտեղ նույն ակրեդիտացիան ենք ստանում, նույն տեղից ենք ստանում եւ մեր մասնագետները ունեն նույն որակավորումը։ Այստեղ մի քանի ձեզ ցուցանիշներ կարող եմ ներկայացնել, թե քանի դոնորներ ունենք, ինչքան patient request-ներ, այսինքն առաջարկներ ենք ստացել, որպեսզի օգնենք, որքան են նրանք Հայաստանից, քանի փոխպատվաստում է իրականացրել, մենք բազմազանություն ենք մտցնում մեր սերվիսների մեջ, ծառայությունների մեջ, ինչպիսին
պորտալարային ծովնային բջիջների հավաքագրումը, հիվանդությունների հետ կապված հաշելասոցիացիաները, իմունոֆենոտիպավորումը եւ պարոն Բաբլոյանը այստեղ չի կհաստատեր, նաեւ մասնակցություն ենք ունենում անմիջականորեն երիկամի փոխպատվաստման դիագնոստիկայի մեջ։ Այս անգամ կարծես հարցաշարերի մեջ կամ այն սահմանները, որ մեզ տրվել էր, ընդգծում էին երկու եւս թեմային հարադառնալ, դա կոവിഡ്ի շրջանում թե ինչով ենք զբաղվել եւ հետպատերազմյան շրջանում ես հատուկ ուզում եմ այդ երկուսին հարադառնալ, որտեղ մենք լուրջ մասնակցություն ունեցանք հետեւյալ կերպ, որը մեզ համար հետաքրքիր էր, թե ինչպես է պատահում, որ շատերիս հարազատները կամ մենք ինքներս կամ ոմանք հեշտ էին տանում կոവിഡ്ը, մյուսները միջին ծանրության, իսկ մյուսները ընկնում էին հիվանդանոց եւ ռեանիմացիան բաժանմունք եւ ցավալիորեն նաեւ մահվան ելք էր լինում։ Եվ դրա համար մտածեցինք, որ այն անտիգենները, որ մենք որոշում ենք, դրանք հնարավոր է, որ որևէ կապ ունեն հիվանդության բարդության կամ դրա տանելու հետ։ Եվ իսկապես այդ գիտական աշխատանքը ուրախ եմ, որ առողջապահության նախարարությունը մեզ դրանում աջակցեց, որտեղ չէին կարողանա մոտենալ կոവിഡ്ով հիվանդներին, դրանք փակ հաստատություններ էին։ Մենք կարողացանք մի քանի 100 մասնակիցների անտիգենները քննելուց հետո հասկանալ, որ հայերիս մեջ այնպիսի լոկուս, ինչպիսին այջել է C0401, ընդ որում այս աշխատանքը նաև մի քանի օր առաջ մեր գործընկերներից Ալինան ներկայացրեց իմունոլոգիայի սեկցիայի ժամանակ, ընդ որում այս աշխատանքը նաև տպվել է բրիտանական Frontiers of Immunology ամսագրում, բավականին լուրջ ամսագիր է եւ դրանք այդպես մեծ դժվարությամբ է որ ընդառաջում են մեզ, բայց արդյունքները շատ հետաքրքիր էին։ Սրա կարևորությունը պրակտիկ տեսակետից այն է, որ դուք գիտեք, որ շատերը հրաժարվում էին ուրեմն վակցինացիայից տարբեր պատճառներով, այս մենք իրականության մեջ այնպիսի թեորիաներ կային, որ մեզ չիպավորում են, չգիտես ես են անում եւ այլն։ Դրա համար առաջարկությունը եւ առողջապահության նախարարությանը եւ մեր հասարակությանը հետեւյալն էր. որոշեք ձեր հաշել անտիգենը, եթե դուք ունեք C0401-ը եւ իմացեք, որ դուք վտանգի մեջ եք, անպայման գնացեք վակցինացիա, որովհետեւ հավանականությունը, որ դուք բարդ կտանեք այդ հիվանդությունը, ինչու՞ չէ նաեւ մահվան ելքով շատ ավելի բարձր է։ Ինչ վերաբերվում է հետպատերազմյան շրջանին, ցավալի փաստեր կային եւ դրանցից մեկը այն էր, որ մենք առ այսօր մոտ 300 զինվորի մնացորդներ ունենք, որոնց ինքնությունը բարձված չէ, իդենտիֆիկացված չեն նրանք։ Դրա պատճառները տարբեր են, ծնողներից շատերը մերժում են տալ իրենց արյան նմուշը, որտեվ ինչ որտեղ նաև չեն հավատում, որ այդպիսի բան կարող է պատահել։ Միգուցե գերեվարված են նրանք, միգուցե մանհետ կորած, ասենք թե։ Մյուսը դա բիոլոգիական հայրերի հարցն է, շատ այդպիսի խնդիրներ կան, եւ փաստորեն մենք կանգնած ենք մի մեծ խնդրի առաջ։ Դրա համար ոսկրածուծի դոնորների ռեեստրը առաջարկեց թե կառավարությանը եւ կառավարության առանձին գերատեսչությունների, ինչպիսին առողջապահության նախարարությունն եւ պաշտպանության նախարարությունը, ստեղծել DNA bank, այսինքն DNT բանկ։ Սա մի կարևոր գործառույթ է, որը մենք հեծանիվ չենք հայտնաբերում։ Միացյալ Նահանգներում 1991 թվականից ամբողջ զինվորական կոնտինգենտը անցնում է դրա միջով, այսինքն մարդկանց եթե զինվորագրում են, իսկ մենք առաջարկում ենք ոչ միայն զինվորներին, այլ նաև ոստիկանության, ինչի՞ չէ, առողջապահության այն բնագավառի մարդիկ, ովքեր այս կամ այն կերպ գործ ունեն, ասենք շտապօգնության ծառայության, չասեմ պարամեդիկների, բայց այդ ծառայության մասնագետներին, արտակարգ իրավիճակների 911-ի մասնագետներին, որպեսզի բոլորը կան հանձնեն իրենց DNT-ն, որպեսզի ապագայում բոլորիս համար պարզ է, որ մենք պատերազմական իրավիճակում գտնվող երկիր ենք եւ ամեն րոպե ամեն ինչը կարող է պայթել, որ գոնե մեր կողմից մենք պատրաստ լինենք այն ընտանիքների վիշտը փարատելու, որոնք գալիս եւ ասում են, գիտեք ինչ կա, լավ, կորցրեք մեր երեխային, բայց մի բան տվեք, որ իմանանք էս իր մնացորդն է, որպեսզի գնանք խնկարկենք եւ ասենք ման վառենք։ Շատ լավ, ներողություն եմ խնդրում։ Ուրեմն
ես արագ կանցնեմ մնացած սլայդերի, ես ինչ-որ բան սխալ սեղմեցի։ Լավ, այդ դեպքում մի րոպեն թույլ տվեք օգտագործել, որպեսզի ես կարող եի ավելի լայն ժամանակ տրամադրել դրան, որ շնորհակալություն հայտնեի բոլոր մարդկանց, որոնք այստեղ նստած են։ Եվ իսկապես մեծ աշխատանք է տարվել այս առումով եւ մեր աշխատանքը նույնպես գնահատվել է այս հնարավորությունը ընձեռնելով։ Այստեղ արևմտյան ափից շատ անձինք կան, մասնավորապես Ամեկի պատասխանատուն այստեղ է դոկտոր Վիկենասիֆիլյան, որը մեր ծրագրի ջատագովներից մեկն է եւ բազմիցս վարել է անգամ մեր գալա երեկոները։ Շնորհակալ եմ բոլորիդ, ովքեր աջակցում են այս ծրագրին։ Եթե չլիներ Սփյուռքը, այս ծրագիրը կյանքի չէր կարող կոչվել, որովհետև կառավարությունը մեզ չի օգնում, ինքը շահույթին նպատակ չի հետապնդող հիմնարկ է, պարզապես այս առիթն եմ ուզում օգտագործել, ասելով, որ միասին մենք իսկապես կարող ենք անել եւ այս ծրագիրը դրա վառ ապացույցն է։ Շնորհակալություն։ Եթե մարդիկ կան, որոնք ուզում են դոնորագրվեն, ոնց կարող են իրանք մոտիկանան եւ դոնորագրվեն, որտեվ եթե դա ուզում են անել այս պահին, մեր վամպիրները այնտեղ սպասում են իրանց։ Իսկ եթե ոչ, ուրեմն մենք տեղակայված ենք Կառավարության ինստիտուտում, վարձակալում ենք մի ամբողջ հարկ եւ համագործակցում ենք իրենց հետ, ունենք մեր կայքը www.abmdr.am, ես կարող եմ իմ հեռախոսահամարներն տրամադրել, մեր աշխատակիցները այստեղ նստած են, Զարան եւ Ալինան, իրանք էլ այդ կամպանիա կարող են ձեզ տրամադրել եւ մենք կարող ենք համագործակցել։ Ուրախ կլինենք, որպեսզի մեր ընտանիքը համալրվի ձեր նման ազնվազարմ անձանց մասնակցությամբ։ Մեր երկրորդ ելույթը այս սեկցիայում iCare project-ն է, կարծում եմ բոլորը շատ լավ տեղյակ եք կազմակերպության մասին, գործունեության մասին։ Մենք կխնդրենք Նունեին, որը տնօրենն է 8 րոպեում նույնպես հակիրճ ներկայացնի, որ կարողանանք բոլոր կազմակերպություններին նույնատիպ ժամկետով տանք հնարավորություն։ Շատ է։ Okay. Thank you very much for this opportunity, dear Presidium, dear colleagues. So I'm talking about the Armenian iCare project. This is not actually the one that it should be here. This is not the presentation. This is another presentation. This shouldn't be here. Okay, before the presentation comes, I would like to tell you that actually all the ideas, challenges that were raised or voiced today, actually Armenian iCare project as an organization that's been on the ground for 30 years and has a solid base for 20 years in Yerevan has gone through. And we know that all of them are surmountable. So basically, if you are determined to work, to cooperate, to do your work, and listen to the needs of the country, whatever you want to do is really possible. Thank you very much. This is what I needed. So basically, we're here for 30 years, and we've gone 3 decades, and this is how we evolved. And when I was trying to put together this presentation, I thought maybe I would talk about the build-up of the projects, programs, and the impact. So in the very beginning, we had the mobile eye hospital that came to Armenia to increase access to quality cares. That was a temporary solution. We thought about permanent solutions, which were regional eye centers. Now we have 5 of them in Lori, Shirak, Tavush, Vayudzor, and Syunik. So they all are fully functional, and they do not only examination, but also surgery. And that's fully fledged centers. After that, we thought that we would go with diagnostic eye clinics. So this is basically the regional eye clinic, but without the surgical tier. So actually, 2 of them are already open. The third one will be open in a few days or maybe weeks. And we hope very much within the
coming future, we'll have all 10 marches of Armenia covered with some facility that allows fully fledged, high-level diagnostic possibility, and the doctors are trained, which is very important. So this is how we impacted giving financial and geographic access to the country. The other project that I wanted to talk about, and very quickly, these are the premature infants. The ROP screenings, they were necessary for Armenia in 2008-9 because we saw many children that were blind. So we brought in Tom Lee, famous doctor, who established the program, ROP program. It then outgrew into Center of Excellence for Prevention of Childhood Blindness. And now our doctors, who were trained by American doctors, are invited to train others in other countries how to establish and manage an ROP program in other countries. And actually it has also a simulation center that helps neonatologists and relevant professionals to get their training there. So, and I'm proud to say that now our ROP program is part of the state screening program. The other project that I wanted to talk about, that's the pediatric eye care. We've been doing eye care in schools all the time. But since 2016-17, we started a new approach together with, again, our partner, Children's Hospital Los Angeles, where we developed some methodology that allows nurses, school nurses, to be the frontier of eye screening at schools, and they use algorithm to either send children to, as a referral to doctors, or just have follow-up. So we developed a lot of educational materials for that, and I think that's important. If this kind of methodology goes throughout the country, that will prevent a lot of eye problems among children. And this is the diabetes project that we have been doing for a long time. It actually we did as a grant. I wanted to say that we're writing a lot of grants and getting a lot of money through grants. So this is diabetic retinopathy screening with the use of artificial intelligence. And Armenia Eye Care Project has brought more than 20 portable fundus cameras that work with AI, and they work in the regions, and so they can diagnose instantly if a person has diabetic retinopathy or not, and from there take up the follow-up. That was added up by database, data collection, EMR, and also the National Strategy on Diabetes for Armenia, which we developed together with the Ministry of Health and at their request. We also prepared a model for continuum of care and also sponsored the guidelines for DM management for primary health care. And now sort of are trying to commit ourselves to its training and also the further realization of national strategy. I couldn't resist the temptation of bringing a slide from my yesterday's presentation, which says that we deal with a lot of people. This is our audience for postgraduate training, and we use hybrid approaches, online and in-person tools to help train our doctors to do conferences, theory and hands-on workshops, online platforms, and a lot of that kind. And I would like to give you a little bit of statistics. This is the number of people who have screened, 500,000. These are the people who got surgery and laser at the Mobile Eye Hospital and regional eye centers. Children's numbers of screened. 22,000 people with diabetes underwent photo imaging of their eye with diagnosis. And this is the number of people who got surgery or laser, actually one that prevents blindness, the ROP screening, and those who were screened. And I cherish very much, as an organization, Dr. Ohanisian. We have been trying to write a book, actually, on how an organization can be successful.
And all the challenges that you have mentioned here were there. So I think that we will share with you how to be successful, to work, and we are very happy to be part of this fantastic organization and do work together with you. And we're looking to the future. We know we'll continue working and to evolve. Thank you very much. How many minutes? Okay. Thank you for that informative and precise presentation. Our next speaker is Dr. Salpi Akaragyan, who is the founder and the president of the Armenian International Medical Fund, and is also a board member and a very instrumental and able member of the Armenian Medical International Committee. Dr. Akaragyan, the platform is yours. 8 minutes. Thank you. Thank you very much for the kind introduction. And I know we're all starving, right? It's time to eat, so I'm going to be short and concise, and I'll follow the outline that you provided. So let's see the next slide. The foundation was founded in 2003 in the United States, and then in 2018 we realized we have to open a foundation in Armenia as well. Why? Because the one in the US dealt with the implants, whereas the one here deals with maintenance of the processor, which is the outside part of the cochlear implant program. So it's been going on since 2018 in Armenia, and we have a very strong team of people that support our project here. The board members are different. The one in the US is totally different than the one in here. We're all volunteers. We have about 35 people in the US, only a few people in Armenia. The Armenia's NGO required that one person must get paid, so therefore I have a treasurer who gets minimum amount of money per month to do our work. And one other thing I want to include is that, which is important, the one in Armenia has a recipient, CI recipient, and a parent to be part of the organization so that they can advise us correctly. So the mission is actually create innovative healthcare programs in Armenia. That's why we are not only doing cochlear implant programs in Armenia, but we're also involved with UCLA Armenia project that you heard Dr. Grody speak earlier. So I want to definitely mention Dr. Akira Ishiyama's name, because without him, we cannot do these surgeries in Armenia. Even though he is such a modest person and says, the surgeon does only a small part, everybody else the rest. But tell you honestly, if he doesn't do the surgery, the nurses, the speech therapists, the programmers will not exist. So thank you, Dr. Ishiyama, who is now in the States. And of course, you heard Dr. Grody's presentation this morning. Their co-founders are Dr. Seva Gavakian and Evgeny Sokorenko. So quickly, the description about the project. Its majority of these children are born with stage 4 deafness, 80% and more. That's what our statistics show, and I think earlier somebody also said that. Some we have acquired from meningitis. These children is the saddest you can look at. Within 24 hours, they lose their hearing because the antibiotics doesn't get to them. They're in the rural areas, and then they become deaf, and those are our priority, because if they don't get their implants within 6 months, Dr. Ishiyama has a tough time getting it. But because he's such an expert, he's done every single meningitis child with a successful cochlear implantation. So we have a number of those. We have older population, older meaning over 30 years of age, with osteosclerosis, otosclerosis that they need cochlear implant. Majority of our children are male. We have some females, but the majority are male. And they range anywhere from 8 months of age to 70 years of age. Dr. Ishiyama has done an 8-month-old child. Actually, we've done few now, especially with this last recent medical mission. And the nice thing is that we have changed our graph, where majority of our kids are below 2 years of age, which is what we really wanted to do. And of course, I'm not going to talk about Armenia, you heard about it. The outcomes, we have done over 200 surgeries in Armenia.
They're all very successful. Every single implant that Dr. Ishiyama has placed, they have worked. Some have difficulty with their speech later on because they were older. That's why we really emphasize the importance of implanting them before 2 years of age. And then, of course, we've done some Baha surgeries, which also Dr. Ishiyama brought that technique to Armenia, and so we've had a few lessons. Okay, I'm going to skip that about the Armenia. So activities during COVID, well, we were alive and we kept on going. We did a lot of Zoom meetings. And we actually, during COVID time, neither Dr. Ishiyama and I were vaccinated. We came in November and we implanted a number of children. And that's because the parents were very anxious. They wanted their child to have the implant, and we just didn't want the child to get 1 year older for us to come back the following year. So we took the risk. We came here and did the surgeries, and thank God we didn't get the COVID. So we got it later, but not here. Another item here, we collected data on soldiers. We had over 100 soldiers participate in our survey, but unfortunately the audiograms were not complete and we could not analyze the data. So Dr. Ishiyama is very, very interested, especially for the soldiers who've lost their hearing from the blast, drone blast. In addition, during the war, we donated, separate from our funds, we raised funds just for the Artsakh war. $75,000 we donated, including some of the cell saver machines to Artsakh. So in addition, this is something that we collaborated with AMIC. Dr. Sipinian had asked AIM Foundation to take part in the logistics of getting supplies to Artsakh, meaning that we collected all the information coming from Armenia through AMIC. AIM Foundation categorized everything and kept track of what medications were donated by all these organizations and how did we get them to Armenia. We kind of followed from A to Z. So the foundation did also that work during the war. Accomplishments. So only the last 2 years, I'm proud to announce we have already published an article about the quality of life in children in the International Journal of Quality of Healthcare, and you can look at it if you wish. We are also got funded just recently to do another research at the continuation actually of the first one, so we're going to be starting pretty soon. Our first recipient, who was in 2004, the first child, Kevork, who was implanted, he's in a medical school in Moscow, and he speaks 3 languages. And we have a number of success, beautiful stories like that besides Kevork. We did the first bilateral cochlear implant surgeries in 2022. And even though one is enough, but families who are wealthy and they want 2 for their child, we also offer that service to them. So this child received 2 because the family paid for the entire implant, because they're very expensive. We have become an international center. We were way in the beginning, when Georgia was bringing their patients, some Armenians from Moscow were coming, but now they have their government-funded projects, they don't come here. But we did have a young girl from Iraq who lost her hearing gradually. She came and we implanted a year ago or so. We broke the record in 2022. We did 25 cochlear implant surgeries in 1 year within 2 missions. And Dr. Ishiyama has expanded his services for Armenians by doing complicated ear surgeries to a point where we had a soldier who had a facial nerve damage, and he, along with 3 other surgeons, including the eye project physician we had, who came and they repaired the facial nerve of that soldier, which you can look at it on our website. 1 minute. Okay, the most important is collaboration, right? And we are very proud to collaborate with Arabgir Medical Center, thanks to Dr. Babloyan and her team. Now all of our radiologists get together and we discuss the cases and decide who should be on the list. The MOH pays for the hospital bill, so I'm very grateful to
our MOH Armenia's Anait Avanesian, and then Prime Minister Office. This is all happening the last only 12 months or so, and the Prime Minister helps us with little amount of money, but I'm grateful. Even $100, I'm still grateful, but they do contribute towards the cost of an implant. And of course, the one I really want to emphasize, the foundation here in Armenia, collaborating with Medical Society, Armenia American Medical Society, and with the MOH here and Artsakh to take whatever they need. We started medications, and the first batch went out, and we'll continue doing it. Like Garni said earlier, we have staff here, and we're making this happen for our people in Artsakh. And challenges, you already know, nothing different than what Dr. Sipilian presented, mainly is volunteers, because we're all volunteers, therefore we have a tough time, including Dr. Grodi's time is volunteer time, and as well as Dr. Ishiyama's time is volunteer time. So I think two non-Armenians to do this, I think they deserve a hand. Future, you can see we have a list of things we want to do. The sky's the limit, obviously. Hopefully we'll get to it. We'll continue training the ear surgeons. Hybrid CI technology we're going to bring in. The ReSound hearing aid, we facilitated that. We brought that company to Armenia, so we'll start using that. But the one that I'm most proud, equipment, we are purchasing Metaka microscope, which is about $330,000. And we managed to pull this together with the Yerebuni Medical Center, and this will be coming hopefully in November for the next mission. And of course, if the budget allows, we want more money from the government. But we understand their priorities as well. And that's all. Thank you very much for your attention. Շնորհակալություն Սալբիջան եւ մեր հաջորդ զեկուցողը ICPD կազմակերպության նախագահ Ռաֆի Ավիցյանը ICPD կազմակերպությունը International Center of Professional Continuing Professional Development մոտ 3-4 տարվա բան ունի, հա, հիմնադրման տարիք ունի եւ այդ ընթացքում բավականաչափ մեծ գործեր են հասցրել անել կրթական ոլորտում, առողջապահական մասնագետների եւ այդ մասին Ռաֆինք ներկայացնի իր 8 րոպեի շրջանակներում, իհարկե շատ կարճ ժամանակ է, բայց Ռաֆի ջան, վստահ դու կհասցնես։ Ես 8 րոպեն աուդիտ եմ անում։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ճիշտ ասած, որտեղ ժամանակը կարճ է, ես որևէ կասկած չունեմ մեր թարգմանիչը կարող է արագ թարգմանել անգլերենի, բայց գիտեմ որ դժվար է, երբ որ շատ արագ ես խոսում, հետո որ մնացած ես անգլերենով կարող եմ հանդիսավորել, որտեղ ինձ համար շատ կարևոր անգլիախոսները հասկանալ։ Thank you for the invitation. I'd like to talk to you a little bit about the organization. It's a non-profit educational organization. Its mission is to provide resources to improve knowledge and experience in healthcare professionals, doctors and nurses and beyond. It brings quality education and educational resources and makes them affordable for the physicians, Armenian-speaking physicians in here. The strategy that it works with is to recruit world-class resources. Look at around us. There's a lot of academicians which are Armenian-speaking, and they are invited in many places worldwide to give talks in different countries. Why not for Armenia? So it's just a process of inviting them and including the Armenians which are in diaspora as well. The history, the earlier days started from one of these IMCAs, and I talked to the other co-president, Dr. Georg Yakhchian. Together, we talked to a very important person, which at that time also was the president of one of the IMCAs, Dr. Poployan. After that, we thought we should find a home for us, and we went under the supervision, under the auspices, under the umbrella of the National Institute of Health in Armenia. Later on, two more highly educated physicians and scientists joined us on the board, and we are really, really blessed with having a very good administrative aid.
Recently, yesterday, we had another very active physician that was the result of recruiting him during this international meeting. Now, this is the slide that's very important. I want to emphasize. What we do starts with finding what is the gap of knowledge. And that comes from discussions with NIH, discussions with the Ministry of Health, the health facilities, knowing what is it that you guys need to have more knowledge about. When we do identify the gap, we try and find one scientific chair for a conference that we have. And that's the person who in that gap of knowledge is an expert worldwide. Then we start finding faculty for the conference, and then we look for funding. And mainly, we have sustaining sponsors and other sponsors that help us. Part of us goes to the Ministry of Health and asks for CME credits. And then we start the process. We give the lectures and provide the resources. We evaluate them and then go back to the gap for identification. The point of care ultrasound, which would be some kind of a workshop virtually, and we're going to try that, having a person here and having a person abroad. The sports medicine one in November, and we also have another pediatric surgery, maybe orthopedics, coming in December. Soon to come more. The metrics of success. First, participant number. We saw big numbers. We saw more than 6,000 people in the last 3 years. The CME hours that are completed, we have given more than 58 up till now. Notable partners, number of sponsors, support and reinforces by Ministry of Health, acceptance of the CME by the European in some instances we've got, although that has a lot of cost as well. Feedback from speakers as well as feedback from the participants. We came to the clinical first that are being explained to participants, and increasing the academic productivity that we see those participants have had afterwards with their publications. So this is mainly possible with the partners that we have done. Basically, this is a platform. I understand all these diasporan organizations, they do have similar things. We are offering a platform of making it centralized and professional because we do have the professionals who've done that. We do have some challenges, closer collaboration with Ministry of Health, identifying the learning gaps. We need a point person, involvement of specialized organization within Armenia, the buy-in, this is very important, the buy-in from the Yerevan State Medical University. I was hoping to see more of them here this year. We've come all the way just to meet them. We have website issues to make it able to pay for registrations, although this is free up till now. We are going to continue to be free as long as we have our sponsors. And then finding spaces for the live concerts. Plans for future, launch online modules, implement participant monitoring system, bring new educations. We have the number now. We have to work a bit more on the quality to make it the world class that we really should be, and show the Ministry of Health that all that 1,000 participants there, in fact, listening. And we have plans for that. What do we ask? Well, know us. This is why we're presenting. Help us in any way you can. It doesn't have to be necessarily monetary, identification of the gaps, being volunteering to speak, be engaged, and that's how you help us, and then collaborate with us. Thank you very much. You can take pictures of this, which show you the website as well as the YouTube of what we've done till now. Thank you, Rafi. Our next and last speakers are actually Haygui and Aram Kavukjian from the Armenian Hearing Aid Project, which is a 501c nonprofit organization registered in California, whose mission is to give the gift of hearing to all, specifically to wounded heroes,
injured soldiers, children, and elderly. Haigo and Aram, actually, the last time we were in Artsakh, we were together. You guys were conducting a large-scale event, and Dr. Babloyan was with us as well. It was the last time we were in Shushi, the same spot we were, unfortunately, is not in our hands. Please go ahead. You have the platform as the last speakers for 8 minutes. Thank you. Thank you. All right. First of all, thank you guys for having us. This is a project that's very close to our heart. We started this nonprofit to give better hearing for better living, to give hope to people and give them a better understanding in their lives. So who we are, I'm Arm Kavukshan, I'm the treasurer. My mom, Heidi Haikui Kavukshan, she's the co-founder along with my dad. We own a family business in Glendale that is a pharmacy, a medical supply, and a hearing center. And like Viken said, our 501c3 was established to give the gift of hearing to anyone in need. This is our timeline. We started our work in 2006, and we're here today. It took us quite a while to get the ball rolling in Armenia, and we'll talk a bit more about that today. I'm going to pass it on to my mom. Thank you, everybody. Thank you, 6th IMCA conference, for giving us the opportunity to represent here. So in 2006, as hearing aid dispensers, my husband and I were invited to Starkey Hearing Aid Manufacturing Company to learn about the new technology summit, their new hearing aids. And it was a 3-day conference, and at the end of the on the third day, we were fortunate enough to learn about their foundation. They have the manufacturing, and they have the Starkey Hearing Aid Foundation, which has kind of changed right now after COVID. But during the third day, those emotional videos that we saw about them going around, or going to over 100 countries in the world then, and fitting over 1 million hearing aids already by that time, and giving the gift of hearing to the needy and whoever needs it. So in my head, and at that time, I had just finished reading Rick Warren's Purpose-Driven Living book, which is a bestseller, and I was kind of searching for how to use our talents and abilities to do good in the world. I believe that if we're blessed, we have to bless others. So during the conference, when I saw about the project, I was thinking to myself, why not Armenia? Why not Armenia? And I told my husband, let's go to Mr. and Mrs. Aston and ask them if they can come to Armenia. So that evening we were invited to their house for a appreciation dinner. And I kind of approached Mr. Austin and I said, would you be willing to come to Armenia, to do a mission? And he said, if the need is there, we will be there, but you guys have a lot of homework to do. So, with that in mind, we started our homework in 2008. Before that, we were in contact here, and we came to explore our homework in 2008. It was, the way things were set up at that time, my husband said, no, we're not ready to bring Starkey Foundation to Armenia. And after numerous trips, and I was there at the lecture yesterday at the Joint Diaspora Organization, and I heard Dr. Kasabian talk from Sydney, Australia, talk about not giving up on hope. So between 2008 and 2015, it was the time we had not given up hope, but we were doing a lot of exploration. And lucky for us, in 2015, through mutual connections, we met Dr. Ara Babloyan with International Projects Coordinator Liana Sahakian, and
At that time, after meeting them, we knew that we could easily bring Starkey Foundation to Armenia because the setup and the help that they have given us through Arabkir United Children Charity Fund has been amazing. We could not do any of this without them. And Starkey knows that too. And like they say, we have, built a nice bridge between, them and Armenia. And thank you, Dr. Babluyan and Liana for making this possible. So between 2015 and 2017, when our first mission happened, we did a lot of, talking to Starkey Foundation. And then in 2017, March, we convinced them to come and explore Armenia. And two representatives from Starkey Hearing Foundation came. And I'm going to pass it back to Aram to talk about our missions since from 2017 up to now. Thank you. So in 2017, we had our first mission in Armenia. We were lucky enough to get Hamalir, and that's where our mission site was. Over the course of 4 days, we serviced 1,789 patients from all around Armenia and Artsakh. We had them come in via buses that were paid for by us and everything. And we fit 3,398 hearing aids. But the important thing about these hearing aids is we don't just give it to them, we teach them how to use it so they could really utilize it in their lives. We have a team that's in Armenia and in Artsakh. A bunch of them are sitting in the back. We couldn't do this project without them. And our team provides year-round aftercare for the patients. So if they need any extra batteries, we provide it to them free of charge. If they need maintenance on these hearing aids, we give them the maintenance that they need. If their hearing has changed over the years ever since they got the hearing aids, we give them updated hearing aids as well. So once again, this was our first mission. These are some pictures from our mission itself. We were also very lucky to have a bunch of volunteers, over 60 volunteers from all around the world coming in. Most of them non-Armenian. A lot of them had never heard of Armenia. So it was great for them to come see our country, experience our country, and help us help our people. It's very emotional for us, but the greatest part is they fell in love with our country. So any opportunity that they had to come back and be part of another mission, they obviously wanted to come in and do so. In 2018, we were lucky enough to have Elton John as one of the volunteers on our trip. Along with his partner, they came out and they helped us. On this mission itself, we had 978 total patients and about 1,800 total hearing aids dispensed. Once again, some pictures of our 2018 mission. In 2019, like Vikan mentioned, we went to Artsakh. This was a special mission for us. Emotional, now that we think about it. Our location was in Stepanakert at the soccer field right over there. A lot of the volunteers we had from the UK and Palestine and India, until now, they always ask us, what's the latest update on Artsakh? It hurts them just as much as it hurts us. During the war, they would reach out to us and say, we're sending our prayers. We've been there. We've been with the people itself. So it was a very, very emotional trip. On this trip, we did about 1,400 patients and about 2,700 total hearing aids. Some pictures from our trip, once again. In 2020, there was a lot that changed, obviously, with the pandemic. The biggest change that we saw was Starkey Hearing Foundation, our partner, had to suspend its operations. They were no longer going to different countries because of travel restrictions, and then the majority of the patients that they were seeing were high-risk patients. So uncertainty of what was going to happen next, which allowed us more of a chance to step up and lead everything here in Armenia. Along with everything else, obviously, we had the 44-day war, which was
very difficult for all of us. But we knew that just because Starkey had suspended its operations, we couldn't. This was the time that our soldiers needed us more than anything. So in 2021, we had our special mission, I would say. We took over the reins. We knew the mission had to be for the soldiers itself. We had state-of-the-art hearing aids, specifically smaller. Yes. A lot smaller than what they would be, just because a lot of the younger soldiers were embarrassed, I would say, to have the hearing aid show. But one thing we did realize is they had a lot of hope because of this. We did 183 patients, 314 hearing aids, and I just want to share a quick story about one of the patients that we worked with on this mission. We had just placed this hearing aids. I had given the hearing aid. He was able to hear. His parents were in the room, and we asked his parents to talk so they could communicate. And his parents couldn't talk because he was so they couldn't talk because they were so emotional. I wanted to talk, but I was very emotional too. So what we decided to do was we opened one of the windows of the room we were in, and we took him by the window, and he heard the birds chirp for the first time in a while. He heard the cars and obviously the infamous Armenian horns, and this, just had him bawling in tears. But it was very, very emotional for all of us to be able to help them get their hope once again. Our last mission was in July of last year. We had half of our mission in Gyumri and the other half in Yerevan. And our next mission is going to be in September of this year. We had a gala for our mission coming up in March, where we actually raised over $150,000 from our donors, and hopefully we continue our work. These are our total numbers. Once again, this wouldn't be possible without our team over here. We have about 10 employees over here, one in Artsakh who continues servicing any of the hearing aids that needs to be serviced over there, even throughout the blockade. Thank you very much. Thank you, Aram. Thank you for a very interesting presentation. So, as you understand, we have a very limited times, and we don't want to not having the presentations. We will continuing now to this very important panel discussion with the ministry's advisors. But before that, so you can move a little bit before this session, we want to provide the certificates to our plenary speakers, and because it's very difficult to find everybody in one place in one time, the people who are here, I will announce it, and my co-presidents will provide it. The Dr. Belezigian, please come to the podium, and you have a certificate. This is a handwriting certificate for you, and this is a small, thank you. The next certificate need to travel to Artsakh, and I will ask Armen or Henar Foundation, Lena, both. You can come both. You can come both. This is for Rubén for his talk, and thank you for Henar to working with us to organizing this thing. Armen, thank you. We will have Sharon here. Ներողություն, Արմեն ջան, ես իմ փոխանցումը կատարեցի։ Մենք ենք մեր սարերին։ Կանգնե։ Շատ լավ։ Ով Շարոնը ստեղ չի, չեմ տեսնում Շարոնը։ Sharon Chikijan, you have your certificate here. Համբարձում դու արի կանգնի։ Դու ես տալիս։ Ես եմ տալիս։
Շանտ ստեղ ես, չէ, խնդրեմ։ Պիդիատրը։ Թեքի։ We have two special certificate of acknowledgement to our good friends and collaborators who help us a lot. With this conference, it was a lot of work, and we really want to appreciate Dr. Vigen Sepilyan as the president of AMIC helping with this conference. Thank you very much. We appreciate your help. Great job you all did. Thank you. Thank you. And I cannot see Jerry Manukyan, who helped us with the paperwork for all our credits. I know he don't want us to mention it, but he did a great job to help us to provide all these CME credits. So we'll give him to his wife after. Thank you. I think we can close our session, and our panel of a presenter from a diaspora can come and begin. Dr. Bablan, you are staying on this panel. You are staying on this panel. Please begin, John. The advisors are coming here from a Ministry of Health. Okay, Vartun Steva. Dr. Vartun Petrosyan. For Dr. Armenian. Dr. Armenian Certificate of Appreciation. So, Kim, Lawrence, and Sean, please come and continue our panel. Ես ներողություն եմ խնդրում եւ միջև կսկսեն մեկ հայտարարություն անմիջապես այս նիստ Ինչպես որ նախարարը նշեց, իրականում պետք է ասեմ, որ երևի թե առաջի անգամ, որ նախարարությունը ունի տարբեր ուղղություններով, միշտ նախարարները ունեցել են խորհրդականներ, բայց հիմնականում եղել է մեկ ուղղություն կամ երկու ուղղություն, այս պահին մենք նախարարությունում ունենք տարբեր ուղղություններով խորհրդականներ, որոնք տալիս են հնարավորություն, այսպես ասած, զարգացած երկրների վերջի խոսքը, վերջի մոտեցումները անմիջապես ներկայացնելու նախարարությանը եւ նախարարին եւ դրանով տալ հնարավորություն ճիշտ որոշումներ ընդունել ռազմավարական ուղղությունները զարգացնելիս։ Ես ճիշտն ասած ուզում եմ որպեսզի հերթականությունը ճիշտ պաշտպանեմ, Վիգեն Սեպիլյան գնաց իհարկե,
դրա համար այո, ինքը արդեն խոսեց, դրա համար ես խոսքը կտամ հիմա Շանթ Շեքերմիջյանին, որը հանդիսանում է նախարարի խորհրդական, խնդրեմ Շանթ։ Հետաքննությամբ եմ գնում, ինձ պետք է ներեք, ինչպես որ նշված է, այդպես էլ ես ներողություն։ Նայեք, նախ եւ առաջ դուք երկու բառով ասում եք ինչ ուղղությամբ եք դուք աշխատում նախարարությունում, որպեսզի մարդիկ կարողանան ձեզ հարց տան այդ ուղղություններով, թե ինչպիսի պատկերացումներ կան, քանի որ իրենք չգիտեն ով որ ուղղությունով ինչ ուղղությունով է աշխատում, դրա համար դուք երկու խոսքով ուղղակի ներկայացնում եք ձեր ուղղությունները։ Հերթականությամբ արդեն Շանթ Շեքերմիջյանին դուք ճանաչում եք եւ դոկտոր Կիմ Հեկիմյանին ճանաչում եք, ես ուղղակի ասամ Լորանս Տերեզյանը նույնպես հանդիսանում է նախարարի խորհրդական եւ եթե մենք առաջի երկու խորհրդականները Միացյալ Նահանգներից են, ապա Լորանսը Ֆրանսիայից է եւ ուրեմն այսպես ասած մենք ունենք ներկայացություն Եվրոպա եւ Միացյալ Նահանգներ։ Խնդրեմ։ Շատ լավ, մերսի նորից այս արիթի համար։ Ինչ վերաբերվում է ինձ, երևի սկսեմ ասելով, որ մենք երկար ժամանակ արդեն առնչություն ունեցել ենք նախարարության հետ եւ երբ արիթը ընծայվեց, որ տեղափոխվեմ Հայաստան, այն ժամանակ արդեն COVID-ի մեծ ալիքը մի քիչ կայունացած էր եւ աշխատանքները ավելի շատ թափով գնում էին դեպի համապարփակ ապահովագրություն, եթե կարող ենք այդ բառը օգտվել։ Եվ առաջի քննարկումների ժամանակ այդ երեք մեր խոսած PQ, Primary Care եւ Quality խոսակցությունները ամենաբուրն էին, ամենաակտիվն էին եւ այդ պիսով ես ներառվեցի առաջնային օղակի բարելավման ծրագիրների մեջ, բայց կարծում եմ, որ արժի նշել, որ ոչ թե միայն առաջնային օղակի մեջ եմ մասնակից, այլ մենք նաև առիթ ունենք նստելու, մասնակցելու ամեն շաբաթական staff meeting-ներին եւ երբ որ խնդիրներ կամ հարցեր առաջանում են, որ իմ մասնագիտության մեջ եմ կամ հանգիստ եմ զգում խոսալու դրա մասին, ակտիվ մասնակցում ենք բոլոր այն այլ քննարկումներին, որտեղ որ կարող ենք ինչ որ ներդրում ունենալ։ Շնորհակալություն, ասեմ, որ մասնագիտական ցանկի մշակումը կա, մյուսը կա, այնպես որ տարբեր ուղղություններով կարող եք հարցերը տալ, Կիմ, խնդրեմ։ I'm going to speak in English, although my Armenian has gotten a lot better these past 6 months. So my background is I have a PhD in health policy from Johns Hopkins, where Harutun Armenian was one of my professors. And when he was asked to create a Master's of Public Health at the American University of Armenia in the mid-1990s, I had the privilege and honor to be able to be the first resident faculty member of that program. And so since then, I have been involved in a number of public health projects. I have ended up focusing a lot on infant and young child nutrition in those early years. And so I sort of became more focused on public health nutrition policy. When the opportunity came up to become an advisor to the Minister of Health in policy development, policy strengthening, it was supported by 2 organizations that are interested in improving public sector capacity and policy development. One is the Applied Policy Research Institute, APRI, of Armenia, and the other is HENAR. And so my portfolio, when I came in January, is still developing. I originally was asked to develop a national nutrition strategy, which I have worked on in the early stages of my advisement. But when I started looking at activating, for example, optimal nutrition for infants in hospitals, I then learned, for example, that C-section rates
have become so high and that infants are separated after the C-section and not breastfeeding, I ended up becoming somehow involved in thinking about creating new clinical guidelines for indicators for C-sections as part of a larger capacity building within the maternal health sector, and that maternal mortality issue is something that I now feel like I've come into. So I guess the answer is that we are flexible in what the needs are at that moment and asked to give a perspective. One of the things I do want to share is I found it surprising this many years later that data is not readily at the fingertips of the policy decision makers. We take a lot of data in Armenia. We collect a lot of data, but it's not put in ways that are visualized that can help tell the narrative story for policy making. And so that has also become another area that I'm spending time on, and sort of we're going to be with Aras Chiloyan and Christina Meramba. We're going to pilot a course this summer on exactly that, data visualization. So one thing I think the diaspora can be helpful with is anytime that you're working on data here that you've collected or that you've received from here for your own project development, it would be really great to figure out a way that we can coordinate the sharing of that data, because the data is what tells the story and the data is what should be driving the policy. So thank you. Շնորհակալություն Կիմ, եթե դոկտոր Տերզյանը պետք է իրան լեզու խոսի, ուրեմն պիտի ֆրանսերեն խոսի։ Չէ, պիտի փորձեմ անգլերեն։ No, հայերեն դժվար պիտի լա։ Okay. Բայց Ընտրեմ։ Okay. I'm Dr. Laurence Terzan. I'm in Armenia since already 3 months, so it's very new, but I am going to stay here for 2 or 4 years. I'm here in the framework of a state agreement between the Ministry of Foreign Affairs in France, in Paris, and the state of Armenia. And my position is to be an advisor of the minister. I will let you know about my background. So I'm a physician, and I have a PhD, the equivalent in France, in public health, governance of the health systems, and on another way, I have also clinical activities when I'm not dealing with public health issues, and which is in emergency care. I'm a doctor in emergency units. So I have experience already in public health, and I have occupied a similar position for 8 years in Suriname, and I worked also at WHO at headquarters in Geneva. So I'm very, very happy, and it's an honor for me to be in my country, and I'm discovering with my colleagues the situation here. I should say that Armenia is in a unique situation in the world regarding its diaspora. There is no model regarding this kind of relationship between a country and its diaspora. And it's a real new field. There is no standard regarding that. It's a unique situation. So I'm discovering this side because in my previous position there were no strong diaspora as we are. And in fact, it's questioning many fields. This diaspora is strong, is making things with its hurt and emotional aspect. But still, what I'm seeing right now is that these actions can be not really cooperative within themselves. When we say here that we are going together, we can do more. Yes, we can do more, but I think you are meaning more the relationship between the diaspora and Armenia. But I should say that the diaspora within itself has to do things together, because some projects can be overlapping each together,
And there is no really a model of regulation of these actions, and there is a real need. And I should say it's a question that has to be faced within the actions of the diaspora, but also it's related with the Ministry of Health itself that has to strengthen a strategy of implementation of the diaspora projects. This project has to fit with the strategy of Armenia. We have needs, we have a lot of needs which are well identified, and I think one field of improvement that I can already identify right now is to try to structure a link between the Ministry of Health real needs and what all of you can provide to Armenia. So that is my first feeling. I'm admiring your actions, your willingness to do so much for Armenia. And I hope that in the coming months we can strengthen these links, but maybe on a more structured way. That's what I can say. Շնորհակալություն։ Հիմա մենք գիտենք, թե խորհրդականները որ ուղղություններով են աշխատում նախարարությունում եւ նախարարի հետ, դրա համար կարող ենք այդ ուղղություններով տալ մեր հարցերը, որպեսզի ես կարող եմ մի քիչ օգնել։ Հիմա մեկ վարքյան դոկտոր Ավիցյան, ես կարող եմ մի քիչ օգնել։ Տեսեք, մեր համագումարը նույնպես ինքը որոշակի զարգացում է ապրում, եւ քանի որ մենք ներկայացնում ենք ոչ կառավարական կազմակերպությունները, մասնագիտական ասոցիացիաները, որոնք բոլորս մասնագետներ որպես կողքով ենք եկել եւ այստեղ փաստորեն ինքը որոշակի քննության պես մի բան է նույն նախարարության համար, այսինքն մենք եւ համագործակցում ենք եւ ուզում ենք իմանալ, թե արդյոք ինչպիսի ռազմավարություն է անում կառավարությունը, նախարարությունը եւ եթե կան խնդիրներ, որ մենք կարողանանք օգտակար լինել շտկելու։ Եվ այս առումով ես պետք է ասեմ, որ ազնվությամբ ուզում եմ ասեմ, որ նախարարը մի քանի հանդիպում ունեցավ ռազմավարական ուղղություններով, մի քանի հանդիպում, ոչ թե մեկ անգամ ձևական եկավ, բացեց եւ գնաց, եւ կարծեմ, որ այս այսպես համագործակցության դերը այդ նման մոտեցումներին ուներ իր նշանակությունը։ Խնդրեմ հարցեր, դոկտոր Ավիցյան։ Շատ շնորհակալ եմ։ Հայերեն հարցնեմ, թե անգլերեն Այո, գալով եք, ասկանում եմ։ Բայց չունեն իրար, կանջակալ չունեն, այդ դրա համար եմ ասում։ Հա, ուրեմն հա գիտեմ։ Նախ եւ առաջ շատ շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ տիկին նախարարը որ բացահայտավ այս առաջի անգամն է կարծում եմ, որ խորհրդատու անդամները որոշել են ունենալ Սփյուռքից ամենակարևոր քայլերից մեկն է եղել։ Ես երկու հարց ունեմ, եթե կարելի է։ Մեկը ներքին Հայաստանի մասին եւ մեկը Սփյուռքի հետ հարաբերության մասին։ Հայաստանի մասին գիտեք, որ բժշկական կամ առողջապահության այդ quality control նախարարության առողջապահության նախարարության տակ է։ Quality of education, այսինքն դասավանդելը դուրս է։ Դա մի քիչ խնդիր է առաջացնում, որովհետև երբ որ արդեն ավարտում են եւ գալիս են բժիշկ դառնալու, բուժքույր դառնալու, դա կոնտրոլ տարբեր է։ Ինչպես եք մտածում, որ կարող է ավելի այդ խնդիրը լուծել, արդյոք կառավարությունը պլաններ ունի այդ կապակցության թե չէ։ Երկրորդ հարցը Սփյուռքի հետ է։ Մինչև հիմա, եթե նկատել եք, ավելի շատ пассив ա եղել, այսինքն այսպես համագումարներում մեկ եկել, հա ես կուզեմ օգնել, ես եմ անում, այդ եմ անում։ Եվ ասեն ինչ լավ, հա մենք կարիք ունենք։ Ինչպես կարող ենք փոխել եւ այդ կոմունիկացիան ավելի շատ ակտիվ անել, այսինքն մենք գիտենք, որ ինչ պակաս ունենք, ինչ խնդիր ունենք նախարարությունը։ Եվ հետո դիմի Սփյուռքին ասի,
ով կա այս կապակցությանը, որ մենք կարող ենք իրանց հետ գործել։ Շնորհակալություն։ Դոկտոր Կիմեկիմյան։ Չէ, իրանք որոշում են ով իրանցից խոսի դրա մասին։ So I will take a stab at both, but I'm going to let my colleagues add to these comments. So the construct of quality of care, as we understand it from a Western education perspective, is based on looking at health outcomes. But we know that we've inherited a Soviet framework of looking at quality by looking at metrics of quantity, which is how many hospitals, how many hospital beds per person, how many physicians per person. And so I think it takes a while to change that perspective. And these are the places where actually that's the funnest and most stimulating part of our work, is when we happen to be in a meeting where this difference in perspective can be articulated. And I can give an example where, as you see, the #1 leading risk factor for death in this country and for premature death and perhaps for disability as well is hypertension. And we know that we have an issue of lack of screening, and we have an issue of lack of pursuing treatment even when a patient gets screened. And that's been presented this week. But the interesting conversation that Shanta and I were in a room a couple of months ago having a conversation was, is it enough to document that a primary care physician has screened a significant portion of their patient list, if you will? Is it enough? Is that the final step, to screen and diagnose? And we come from the perspective, and maybe this is because we've been pushed to do this financially in the United States from our financial lever, which is obviously the insurance companies and things like that. Little bit different levers here, but we've been pushed to say that no, it's not enough to screen positive and give a prescription, that the outcome really should be hypertension that's in control. And that conversation, I think, is really something relatively new. So the discussion of quality, I think, and I'm going to definitely defer to Sean because he's been talking about quality for a lot longer. I think that looking at health outcomes as the metric of success is relatively new. And I think that's hard for us to wrap our minds around, that for 30 years we've been independent, but we haven't really managed to change that ultimate metric of evaluation of success. And so, and we see this, I'm sorry, but we see this with a lot of diasporan organizations as well. People come and do their work, and in their annual report they talk about how many buildings they built, or how many patients they saw, or how many pieces of equipment they sent, or how much medication. But I rarely see, I don't think I've ever seen an annual report from a diasporan organization that says this is how many health outcomes we've changed. And I think so it's sort of a collaborative approach, but I think that it would be my answer onto quality. Why don't we stay on quality for a minute, and then we'll come back to how I think the ministry can be more proactive in guiding the projects in the diaspora. You want to stay on quality? Yeah, thank you. I think you have raised a very important and practical issue. How can we structure the links between the diaspora projects and the Ministry of Health? Here, this link is existing, but has to be strengthened and more structured. On the side of the diaspora, you can have two kinds of requests. First, it can be a request, we want to make something for Armenia, what are your needs? It can also happen, and this question can be addressed to the Ministry of Health, because we have needs, identified needs. The second one is, we have an idea already, we would like to do that. Is this project already explored, already addressed by, conducted by somebody else, another NGOs or foundation, I don't know. And in that kind of approach, we can try to coordinate the actions in the idea they are not going to be overlapping, or maybe
I said the worst thing, but it happens, really can be useless. For example, providing right now equipments is a real question. Sometimes it's useless. I'm sorry to do that, but it's really useless. Also, when you implement equipment, very often the maintenance is not taken in consideration, the trainings about this equipment, and I have already worked in Armenia. I have made an assessment at the hospital of Shushi 10 years before, and I have seen with my own eyes equipments, new equipments that have never been used, like kind of cemeteries of tool of equipment. So it's important to try to integrate that. And on the side of the ministry, the ministry has to strengthen his structure to and his engagement strategy for the diaspora. I think it's on both sides. But finally, the idea is that to make all the projects more efficient, more sustainable, and more helpful for Armenia, definitively we have to keep this link, to really to structure this link with the Ministry of Health and the Diaspora Project. And that's the way to strengthen the Ministry of Health and Armenia. Շնորհակալություն, Արման Ոսկերչյան, դրեմ։ Շնորհակալություն, գիտեք, մեր համագումարը անցնում է կարգախոսով միասին կարող ենք ավելին, հա, եւ բոլոր զեկուցողները նշեցին, որ այդ կապը, այդ համագործակցությունը պետք է ավելի էֆեկտիվ լինի։ Դուք հարգարժան խորհրդատուներ ունեք շատ մեծ benefit, հա, դուք ներկայացնում եք մի կողմից Սփյուռքը, մի կողմից դուք արդեն աշխատում եք inside the system, հա, համակարգի մեջ։ Հիմա ես հասկանալով, որ մենք բոլորս այստեղ առողջապահության ոլորտի ներկայացուցիչներ ենք, ուզում եմ սկսեմ ախտորոշումից, հա, մինչև անցնենք որոշումների ինչ է պետք անել, եկեք մի հատ ճիշտ հասկանանք, ինչ խնդիր կա։ Ձեր կարծիքով, հաշվի առնելով, որ դուք համ Սփյուռքի կողմից եք, համ նախարարության, ձեր կարծիքով հիմնական խոչընդոտները, որոնք այսօր խանգարում են այդ էֆեկտիվ համագործակցությանը, որոնք են։ Եթե կարողանաք 2-3 հիմնականը ամեն մեկը ձեր կարծիքը թող ասի։ Շնորհակալություն։ Եթե որոշեք, որ իսկապես պետք է ասեք, մինչև երկուն կաշխատենք։ Դրա համար ամեն մեկը 2-3։ Ես շատ կարճ կասեմ, կարծում եմ, որ Սփյուռքի հիմնական աջենդան չի համապատասխանում նախարարության կամ պետության առաջնահերթություններին եւ ծրագիրներին։ Այստեղ ունենք անգլերեն ասած mismatch եւ երկրորդ բանը, որ կասեի, կարծում եմ մենք պետք է սահմանենք together we can do more in what way? Together we have to define what that more is. Is it more of our diaspora initiated projects? Yes, we can do more. And maybe that's what we decide we want to do. Maybe we want to have the session before this one be twice as long, 3 times as long, 4 times as long. Or together we can do more to help the nation or the Ministry of Health succeed in its own programs and its own agendas. And I mean, these are difficult discussions to have because probably a lot of people are thinking that, well, they're one and the same. But in the interest of time, I would just say that they are not one and the same, and we need to start there. I think this is such a great question and something that we, the three of us and others, have been speaking about a lot because we have the advantage, as Armand said, of being from the diaspora but now being from the ministry. One thing I would say is that I don't think it's fair to the ministry,
especially now that I do see it from the inside, to expect that, for example, I work at Columbia University Medical School. We're housed in Washington Heights, this neighborhood in New York. If somebody's going to come from the outside for a 2-week project in Washington Heights, I don't think they're going to expect to meet with the dean of the medical school, and I don't think they're going to expect to meet with the commissioner of health of New York City, which is 3 times larger than Armenia, but it's the only sort of analogy that I have. So I think the question is really, on the diaspora side, we don't have somebody in charge of saying, this is what we want you to do. But on the diaspora side, we have unrealistic expectations about what the Ministry of Health can do. I would like to remind the audience that our state budget for health per capita, I learned this from Shant, but then I saw it on the graphs that I put on the slides, is $60 per person per year. And the majority of that $60 does go to tertiary care and to labor costs. So very little of it is going to things that really can move the needle on health. I disagree a little bit with Shant. We've had this conversation on the side with the fact that $60 per person, we can't cover a lot of the narrow specialty projects that some of you are working on. And I think that's okay to have those, knowing that the ministry is going to take care of this, and then the diaspora can take care of some of the niche projects. But what I would like to see happen is that every single health professional, that every single time they come to Armenia, they talk about tobacco and smoking cessation. They talk about things that are the main risk factors for the burden of disease. Because all of you are trained in things like cessation counseling or things like hypertension control and things like that. So if we can, every one of us, think about putting the national agenda that has been asked and sort of presented into the framework of whatever project you're doing, because not everybody's going to work on hypertension. That's understood. But including it in whatever it is that you're doing would be great. How about the work that you're doing in tertiary care? After discharge, what are the plans for the patients? After discharge, what are the labs that are coming in? What's the follow-up? Have they lived longer because you've been involved than they would have otherwise? Bring yourselves to think about those levels of evaluations. That's what I would ask for. Didn't really answer the question about challenges within. I think like any overworked institution in government, I think the ministry side has to decide how much time they want to dedicate as well to developing a better strategy, and we are here to help. And as you saw today, the minister is very interested in developing a better diaspora strategy. That's the first place to start. Okay. Okay, quickly. I'm agree with Kim and Shant also, but I think right now the fields that I identify that are very important is to deal with the communication and prevention for the people via the media, and I think it's a very great. It can be done for almost all the fields of the health issues. We have to make awareness for the population now. There are a lot of thought that are old thought and not exact regarding health issues. So and that can be changed little by communication. The other big one is trainings. We have a real need in the field of trainings of the nurses, training of the doctors, and for both these two fields, I will stop here because there are so many, so I cannot name all of them. There are a lot of challenges, and as you saw on the slide of the minister, and as Kim said, the first point the minister pointed out was to make a strategy engagement for the diaspora within the Ministry of Health. So we are really aware that has to be improved, and that is we will help for that. And on your side, we want together to face this challenge. The first step, I repeat myself, but is to contact the Ministry of Health to see
how the project is fitting, is it, what are our priorities, can you take them in charge, how can we work together? Շնորհակալություն, մենք ընդհատվում ենք, մեկ րոպե պետք է սպասենք տեխնիկական շուտ Խնդրեմ։ Շատ կարճ հարցում իմ կողմից, կարծեմ պատասխան ունեցանք մասամբ, բայց նորից կուզեմ իմանալ, մանավանդ որովհետև տարբեր մոտեցումներ կան, եւ դուք այստեղ եք մի քանի ամիսներ ի վեր, անոր համար կուզեմ այս հարցը տալ։ Վստահ ասկի առաջ պատասխանած եք, բայց շատ թյուրին հարց մնե։ Ինչ են ամենակարևոր մարտահրավերները առողջության ոլորտում Հայաստանի համար։ Ներողություն անկլենով պատասխանը, but were you present at the Minister of Health's presentation this morning? No? Okay. So, I mean, very quickly. Huh. So again, not to beat a dead horse. Yeah. Sorry. Ներողություն։ Մի բան պետք է ասեմ։ Իսկ դու պետք է կիմը ձեզ ասի, այ որ դուք նախարարին լսեք, այդ հարցը չեք տա։ I can add to that. So, yeah. Listen, here's the thing. We have too many people dying in this country too early, and before they die, they're sick for a long time. We have a small population, a population that's decreasing. We have low fertility rates. We are at war with our neighbors. We need a healthy population in order to be able to fight for our right to exist. And that healthy population, as a population, the major issues that we have are heart disease, stroke, cancer, diabetes. Those are the main ones. If we want to think about the true causes of those diseases, the true causes of those diseases are behavioral. And those causes are tobacco, alcohol, lack of physical activity, lack of utilization of primary health care services. What was the other one? And diet. Oh my God, that's my thing. So if you're asking me what I think the priorities are that. And this is what I would say. If we only have $60 per person per year that we can spend on the ministry side, the diaspora should be making up the rest for those type of preventative services, and we haven't done it. For years and years and years, we came to this country and we complained about all the smoke, but we never had $1 million campaign against smoking as a diaspora. I mean, there's just been this word mismatch. And I'm not dismissing the contributions of everybody in the room and the diaspora over the years, but those contributions have not led to an increased quality of life for a longer life expectancy that's going to lead to a healthier population that can defend itself in times of national insecurity. Sorry. Շնորհակալություն։ Մենք երկու բանի մեջ համոզվեցինք, որ ճիշտ ուղղության վրա ենք, եւ երկրորդը, որը համոզվեցինք, որ այս էքսպերտները, որ հիմա եկել են խորհրդատու, որ հետ գնան Ամերիկա, Ամերիկայի նախարարին արդեն կարան խորհուրդ տան։ Այստեղ այնպես փորձ են հավաքում։ Շնորհակալություն։ Ուրեմն իմ կարծիքով համագումարի կարգազգումակերպիչները շատ մեծ աշխատանք են կատարել, որպեսզի համակողմանի արդիական բարձր մակարդակով զեկուցողները ներկայացնեն ու զեկուցեն։ Դրա համար շատ շնորհակալություն։ Բայց երկու նկատառում ունեմ։
Երբ որ Վարդան ուզում են ասեն, անջատվում։ Առաջինը ինձ համար հաճելի չէր, լավ չէր, որ հայերենը մի տեսակ Ես հատուկ զգուշացրեցի։ Ես ուրեմն ուղեցույցում հայերենը բացակայում էր, կողքի դահլիճներում հայերենի թարգմանությունը չկար, ու ես որ անգլերեն չգիտեմ տուժում էի։ Կցանկանամ, որ հաջորդ համագումարին 50 ապահովվի հայերենն ու անգլերենն իրար հետ։ Երկրորդը, ես որպես առաջնային օղակի բժիշկ կցանկանայի, որ առաջնային օղակի զարգացման վերաբերյալ ավելի պատշաճ ուշադրություն դարձվեր ու հատկապես գյուղական բնակավայրերինը, ինչը չտեսա։ Գուցե դա նախարարության հարցներ համագումարի կազմակերպիչների հետ կապ չուներ, բայց ափսոսում եմ, որ չկար։ Ուրեմն երրորդը տրադիցիոն մենք մեր հանրապետությունը տասնամյակներում բարեբախտաբար հարբեցողության ու թմրամոլության առումով լուրջ խնդիրներ չի ունեցել, բայց հիմա ներկա պայմաններում թմրամոլությունը մեզ մոտ բավականին տարածում է գտնում ու նախարարության ներկայացուցիչների մեջ թմրամոլության մասին ընդհանրապես խոսք չկար։ Այնինչ ինձ թվում է դա խիստ արդիական հարց է, որ թմրամոլության դեմ պայքարի համար պետք է ծրագիր լիներ ու ինքն էլ խիստ հրատապ։ Ու դրան հակառակ անբուժելի հիվանդների ցավը վերացնելու խիստ մարդասիրական պրոբլեմի շղարշի տակ կարելի ասել, որ սորոսական ծրագրերով թմրամոլությունը ավելի շատ տարածելու, այդ օփյատաֆոբիան վերացնելու ծրագիր ներկայացվեց, իմ կարծիքով ոչ թե օփյաֆոբիան պետք է մեր հասարակությունից վերացնենք, այլ ընդհակառակը օփյաֆոբիան մտցնենք հասարակության մեջ։ Դա պետք է նույնիսկ հասնենք մայրական կաթ, որ մեր ժողովուրդը չունենա դրան կալել, տոլերանտությունն ապահովենք։ Ու մեկ էլ հարգելի գործընկերներ, ինձ համար ցավալի է, որ այս հարցը, երբ որ իրանք խոսացին, հետո ես ելույթ ունեցա, միայն մենակ ես էի դրան հակադարձողը։ Կցանկանայի, որ բոլոր տել այդ հարցով ակտիվ լինեք։ Շնորհակալություն։ Մենք շրջանային բժիշկ ունենք նաև խոսել, հրաչ։ Բարի։ Շնորհակալական խոսք եմ ուզում ասեմ, որ անձամբ ես մարզային բժիշկների կողմից, որ ես ներկա եմ եղել այստեղ, հրավիրվել եմ հովի կողմից, շատ շնորհակալություն, ակտիվորեն համագործակցում եմ հովի հետ եւ արդյունավետ է իմ գործունեության վերաբերյալ։ Այստեղ բարձր տեխնոլոգիաների մասին եք խոսում, այնպես որ գյուղական բժիշկները կամ չգիտեմ մարզային բժիշկները դեռ փշրանքներն են հələ վայելելու։ Էդ էլ որ կարողանաք, էդ է շատ լավ է։ Այս համագումարը ցույց տվեց, ես մի բան եմ ուզում նկատածնեմ, որ ինքը վերկուսակցական, վերկրոնային, նաև ինչի՞ չէ, վերռասայական մի հայկական համագումար է, որ կարողանում է այս ամբողջը համատեղել, առաջնայինը ճիշտ է, կոնկրետ առողջապահության համագումարը կատարում է առողջապահական խնդիր, բայց պետականության կանոնացման համար։ Եթե առողջապահությունը լավ է, բարեկեցություն է այդ երկիրը, իսկ բարեկեցիկ երկրում ով չուզեն ապրի, ինչի՞ պիտի թողենք հեռանալ։ Շատ շնորհակալություն մեր Սփյուռքին, որ նման ուժ ունի։ Սփյուռքը հենց բառացի նշանակում է սփռված։ Եթե մենք հատ այդ Սփյուռքի այդ ուժը մենք բերենք ներկայացնենք Հայաստանին, անպայման մենք այստեղ կունենանք ոչ թե, չգիտեմ, հատուկ այդ ճրակներ, այլ մի հզոր լույս, որը, ասենք, ջահն է։ Իսկ եթե այդ լույսը ավելի հզոր լինի, մենք կունենանք լույսի ուժ, կունենանք լազեր, որը լազերով այսօր մեծ գործ անում հենց բժշկությունը։ Ես շատ շնորհակալ եմ, որ այսպիսի ուժ կա եւ կարող ենք ավելին, նաեւ պետք է օգտագործել, ինչ ասեմ, գեներացնել այս համագումարի փորձը այլ բնակավարներում։ Ինչի՞ չէ։ Մեր ռազմական տեխնիկան, պաշտպանության մեջ, մեր դիվանագիտության մեջ։ Ես մի փոքրիկ էքսկուրս անեմ հենց պատահական
Թեհրանում եմ եղել ես սեպտեմբեր 21-ին տոնակատարության ժամանակ ու այնտեղ պատկերացնում եք այդ ժամանակ մեր 3 հայկական դեսպան կային աշխարհը ներկայացնում էր այդ օրը 3 հայկական դեսպան մեկը Ռուսաստանի դեսպանն էր հայ մեկը Էստոնիայի դեսպանն էր հայ մեկը Հայաստանի ինչա դրանք բան չունեն անելու Հայաստանի համար քննարկելու համար հանուն Հայաստանի ոչինչ չունեն նույնն է մեր բժիշկները ինչի՞ չէ չգիտեմ Հնդկաստանի կլինի Ճապոնիայի կլինի Ամերիկայի Եվրոպայի եւ այլ Ռուսաստանի բժիշկները չեն կարա միավորեն մենք այդ գաղափարի շուրջ Հայաստանում կայուն պետականության համար նվիրված մի հատ բազմաթիվ գործեր կատարել ու նաեւ շնորհակալություն այդ ուզում եմ նաեւ ազնվորել մեր Գևորգ Եղջանին մեր Սիմոնյանին ձեզ Արա Իսայիչ եւ մեր Վիգեն Սեպիլյանին որ նման ծավալի աշխատանքները կարողացաք այսօր իրականություն դարձնել շատ շնորհակալություն շնորհակալություն ձեր առաջարկները հաշվի կառնենք անպայման խնդրում եմ միկրոֆոնը այստեղ տվեք Վիոլետա Սարգսյան, Վիոլետա բժշկական կենտրոն, կուրորտաբանության եւ ֆիզիկական բժշկության կենտրոն։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել համագումարի կազմակերպիչներին, որը հնարավորություն տվեց մեզ համախմբելու ոչ միայն մեր բժշկագիտության կարևորագույն դեմքերին Հայաստանի Հանրապետությունում, այլ համախմբել ամբողջ Սփյուռքի գիտական ներուժը միասին ավելի մեծ գործեր անելու համար։ Կարող ենք միասին ավելին անել։ Առաջին օրվա նստաշրջանի ժամանակ դոկտոր Շանթը խոսեց առաջնային օղակի մասին, ինչպես նաև հիվանդությունների կանխարգելման կարևորության մասին։ Հարցս եւ գուցե ակնարկս վերաբերում է նրան, որ ցանկացած երկրում զարգացած առողջապահական համակարգ ունեցող երկրում ամենամեծ հարստությունը դա մարդկային ռեսուրսն է։ Պարոն Ոսկերչյանը միանգամայն իրավացիորեն նկատեց ախտորոշման կարևորության մասին։ Արդյոք առավել կարևոր չէ առաջնային պրոֆիլակտիկան հիվանդությունների, հարցս բոլոր խորհրդականներին է վերաբերում, քանի որ այդ նույն պացիենտները համապատասխան ժամանակին պրոֆիլակտիկա չստանալու պատճառով ավելի մեծ բեռ են դառնում պետության համար, ինչու, որովհետև մեր երկրում պետական պատվերով հիմնականում օգտվում են այն պացիենտները, որոնք արդեն ունեն սոցիալական խմբերում են տարբեր ընդգրկված, հաշմանդամության կարգեր ունեն եւ դառնում են ել ավելի մեծ բեռ։ Ինչ կարծիքի եք առաջնային պրոֆիլակտիկայի վերաբերյալ, նույն սիրտանոթային հիվանդությունների հետ կապված, ստրոկի հետ կապված այն պացիենտների առաջնային պրոֆիլակտիկան, որոնք հետագայում բեռ չդառնան։ Մենք չենք ուզում պետության բեռը ավելացնել, բայց կան արդյոք ծրագրեր հենց այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, ճիշտ ասած, ես կարող եմ ասեմ, որ առնվազն մի 4-5 խոշոր զեկուցումներում հենց դրան էր վերաբերվում, բոլոր զեկուցումների հենց հիմքում դրանք էին դրված, բայց եթե դուք ցանկանում եք իմանալ ինչքան են խորհրդականները տիրապետում, ուրիշ հարց, խնդրեմ։ Ես կպատասխանեմ, որտեղ ամենահեշտ հարցն է պատասխանելու։ Այո, կողմ ենք, կարծում եմ բոլորս միացան կհաստատենք, որ պետքա առողջապահական համակարգը ավելի շատ շեշտավորի առողջ բնակիչ պահելու, պահպանելու, բայց միգուցե ճիշտ չի, որ հարցով պատասխանեմ, բայց քանի որ սա կարծեմ այս զեկուցը Սփյուռք-Հայաստանի հարաբերություններին, ես ձեզ հարց տամ, իսկ մեր պրոջեկտների, Սփյուռքի պրոջեկտների քանի տոկոսն է այդ փիլիսոփայությամբ առաջ գնում, որ պրոջեկտներն են, որ կենտրոնանում են քիչ առաջ նշված risk factor-ների նվազացման,
սկրինինգային ծրագիրներին եւ այլն եւ այլն։ Իհարկե չեմ ուզում կարծիք ստեղծվի, որ չկա ովևէ մեկ, բայց կարծում եմ, եթե մենք ունենայինք մի հատ registry մեր Սփյուռքի project-ներում, կտեսնեինք, որ շատ մեծ mismatch կա նորից այդ ծրագիրների մեջ, դրանք որ գնում են դեպի կանխարգելման, առաջնային օղակ, preventative medicine եւ մնացածը։ Կայություն, Վիգեն Սեպելյան, ներողություն, նայեք, կա ներողություն խնդրեմ, տեսեք, որովհետև եթե մենք չընդհատվենք, դուք ուզում եք այս հարցի շուրջ բան ասեք, այո, դե այն ժամանակ միկրոֆոնը պետք է տանք, որ Դորգասկատ չգա եւ մենք մեկ հայրենիք ունենք, սփյուռք չունենք, նույն հայերն ենք, երկրորդ մեկ ժողովուրդ ունենք, շատ ուրախ եմ այսօր 1974-ին առաջին համակումարին կանցաբահ եղած եմ, շատ հարուստ մարդ եմ ես, եւ 4 տարի առաջ հոս որոշեցինք, այս սրահին մեջ որոշեցինք, որ հաջորդ համակումարը 2023-ին դեղի պիտի ունենա Ստեփանագերտ։ Ես գործակցած եմ Զոյա Լազարյանի հետ, երբ ինքը նախարարն էր, երբ որ եկած էր Լոս Անջելես։ 1992-ին գործակցած եմ իմ կորզագից և եղբայրագից Արա Բաբլոյանի հետ։ Ֆրանսացիները կորզագից չեն ասել, կոնֆրեր գսեն, և ինքը լավ գիտե ֆրանսերենը։ Չեմա Արա։ Պիտի չեր գարեմ, որովհետև համբերություն չունիք գիտեմ։ Սելիկս կարջ է, մենք Արցախի մեջ ոչ թե ռազմական համակումար պիտի ունենայինք, ոչ թե քաղաքական, այլ միայն առողջապահության համար։ Եվ ասի համասկային, համամարտկային իրավունք է, որ առողջության համար սահման չկա։ Կովիդները նախադեսելի, աննախադեսելի մարդահրավերների առջև կգտնվենք։ Այս բոլորը հաղթելու համար մեկ բան կա, որ մեզ արժեք հարգելի Վարդանյան Ռուբենը ըսավ եւ ասե խորհրդանիշը համագարկ 10-20-30 աշխարհի գողմերեն եկանք մեր հայությունը պահպանելու համար առողջությունը պիտի պահպանենք ամեն բանի առաջ։ Մենք կոնֆերանսի վերջ կոմունիկե ենք անելու WHO-ի մեր բժիշկների կողմից։ Ուրեմն ինչ որ ըրին մեր անհատ բժիշկները այս համակումարին, ինչ որ ըրին խմբային գալույցները, 1000 պարկ աստուծո, միլիոն անգամ ամեն օր պիտի զապարեմ և պիտի վարագեմ իմ Լոս Անջելեսի կործագիցներս, 90 տարեկան եմ UCLA եմ բգայալ, մանգապուժ եմ տերգաշխատիմ։ Ուրեմն, վերջացավ։ Չէ, դուք կամ փոփեք առաջի 100-ամյակը, կանցնենք երկրորդ 100-ամյակին։ Բրավո։ Չէ, ներողություն։ Ուրեմն, ամեն հարցերը ավելի թյուրին պիտի լուծվի, երբ որ մեկ համագարկ ունենանք, այս բոլոր մեր գործագիցները, աշխատագիցները ինչ որերին շապոգս են ֆրանսերեն, այդ մեկ համագարկը պիտի լա մայր հողին վրա հոս մեկ միություն, համահայկական բժիշկների միություն,
ոչ Սփյուռքը-հայ բժիշկ, ոչ Արցախը-հայ բժիշկ, ոչ Հայաստանը-հայ բժիշկ։ Եվ վերջացնեմ, որ Քարյակը, որ 4 տարի առաջ այստեղ հայ գանջ թերթը արձանագրեց մեծ գիրերով եւ նկարս եւ դոկտոր Չարչյանին նկարը միացնաբար ասե իմ բատկամը իմ բարեկամներուս բատկամը Լոս Անջելեսն միացնություն անմիաբան մենք իրարու փեր գլանք ուշ կամ գանող ուրիշներու բեր գլանք միանալով մենք իրարու դեր գլանք եւ մասիսի նման անկուն լեր գլանք Բրավո դոկտոր Տաշյան բրավո Մեկ վարքան դոկտոր Սեպելյան ես խոստովանում եմ որ ես դոկտոր Տաշյանի հետ չէի պայմանավորվել որ ինքը այսպիսի ելույթ ունենա ես հասկանում եմ որ միությունները միացնելը դեռ ճանապարհ ունենք անցնելու բայց որ համագումարները միացնենք ուրախ կլինենք արդեն առաջի քայլը կլինի խնդրեմ ձեր հարցը դուք բան եք հայտարարելու Yeah, thank you very much for the panelists, and I just wanted to have a last comment that as the representative of several diasporan organizations that the message is very well heard. I promised I would put Shant on the spot again earlier this morning. I invited him, but he had already left. But the message of the mismatch has been well heard. And the message delivered from Dr. Hakimian, sometimes with one question, she can cause you to break from a full speed run and say, wow, hold on, let me think about what I'm doing, and turn around and take the next step in a more meaningful way. And Dr. Terzan, your comments were very well received. I think the diaspora has the great will and the great capacity. But for many years, that approach of approaching the ministry and saying, what is your needs? Or approaching the ministry and saying, I have this idea, what do you think? That exercise took place. However, the direction that was given was either not the appropriate one or our questions went on deaf ears. And in the absence of the proper guidance, then people just revert to the mean and get into their comfort zone and do what they know how to do best, which may not be necessarily what is best for the nation. And really, the assessments that you provided is spot on. And what I would want to do, Dr. Hakimian and Dr. Shekhardamian are regular participants with AMIC meetings where many organizations participate, Dr. Terzan. I would also would want to invite you as a permanent guest to all of our AMIC roundtables so you can listen and you can provide guidance on the behalf, from your expertise and on the behalf of the ministry. Whether that is received or not, we will discuss. But thank you very much for your guide, Shant. Thank you again for your very inspiring and eye-opening, and I hope everybody takes this message to heart and puts it in action. Thank you very much. Վերամխիթարյան Արունաբանական կենտրոն մասնագիտության բուժքույր եւ ամերիկյան համալսարանում բակալավրի ծրագրով սովորում եմ բուժքույր։ Շնորհակալություն նման հնարավորություն համար, որ մենք այստեղ ենք բժիշկների հետ։ Շատ լավ է, որ մեկու մեջ նստում ենք նաև բուժաշխատողներ, դա համարում ենք, որ մենք ձեր հետ ենք, միշտ մենք ձեր հետ ենք առանց մեր աշխատանքի ու ձեր չենք պատկերացնում աշխատանքը։
Շնորհակալություն դոկտոր Վարդուն, որ մենք ունենք այդ ծրագիրը։ Հիմա մենք ունենք խնդիր, հարցս ինչի հետ էր կապված։ Համագումարի շրջանակներում անդադ բժիշկների ծրագրեր են, բուժքույրերը անտեսված են, ճիշտ է, սա միգուցե առողջապահության հարց է, բայց համագումարի հետ կապված կարծում եմ, որ միգուցե ծրագրեր պետք է լինեն մեր բուժքույրերի հետ կապված, քանի որ բուժքույրական քոլեջները չեն տալիս լեզվի կրթություն եւ մասնագիտությունը մնում է թերի, դրա համար ոչ մեծ մասը կարող է մասնակցել նման համագումարների, իսկ ովքեր որ ուզում են մասնակցել անգլերեն լեզվով եւ մասնակցել զեկույցով, ինչը ես ունեցել եմ, ճիշտ է, գերազանց չեմ համարում, բայց փորձելու եմ աշխատել այդ ամեն ինչի մեջ։ Մենք ունենք այսօր լեզվի խնդիր եւ չեն կարողանում ընդունվել ավելի շատ ամերիկյան համալսարան, քանի որ քոլեջից է դա գալիս, բժշկական քոլեջներից, եւ մենք ունենք նաեւ, երբ որ ընդունվում ենք ոչ նշված աշխատավարձ, որը հնարավորություն կտա, որ չաշխատել, բայց սովորել։ Այսինքն մենք էլի թերանում ենք այդտեղ։ Կան համագումարում նման ծրագրեր կամ ընդհանրապես ծրագրեր, որտեղ որ բուժքույրերի համար նույնպես նախատեսված է։ Շատ շնորհակալ եմ։ Եթե թույլ տաք ես պատասխանեմ, նախ տեսեք, այն ինչ որ այստեղ քննարկվում էր, դա բժիշկներինը չէր, հիմնականում առողջապահություն է։ Բժիշկների խնդիրները քննարկվում էին սեկցիաներում, որտեղ որ եւ քույրականը կար, եւ քույրական շատ մեծ սիմպոզիում կար։ 3 Նախ իհարկե ես ուրախ եմ, որ ամեն դեպքում ձեզ ձայն տվեցի, որ իմանայի բուժքույր եք հաստատ պետք է տայի, որտեղ մենք միանշանակ ուզում ենք բարձրացնենք քույրական, այսպես ասած, դերը քույրերի, դա խնդիր է մեր երկրում, մենք շատ լավ գիտենք, որ այդ խնդիրը ունենք եւ ձեզ խոստովանեմ, որ դեռ 92 թվականից ամերիկյան համալսարանի հենց սկիզբը դրվելուց, հետագայում եւ Սալպի հետ եւ տարբեր Ալինա Քուշկյանի հետ, տարբեր ծրագրեր ենք խոսել, ճիշտ եք, իրավունք ունեք, բայց այս համագումարում քույրերը անտեսված չէին։ Ամեն ինչ կախված է ձեզանից։ Եթե դուք լինեք ակտիվ, քույրական խորհուրդը, քույրական ասոցիացիան, երևի թե այս համագումարում ամենաշատ քույրերն են մասնակցում մյուս համագումարների հետ համեմատ։ Բայց ամեն դեպքում ձեր առաջարկն ու ձեր դիտողությունը մենք հաշվի կառնենք, այդ տեսեք, ձեր քույրական թիմն է նստած այնտեղ։ Մի հատ էլ ձեռք բարձրացրեք, հələ ձեռք բարձրացեք քույրեր։ Քույրեր, մի հատ ձեռք բարձրացրեք։ Ողջունենք քույրերին։ Շնորհակալություն, խնդրեմ։ Արասան, ես կարծում եմ ամփոփենք պանելը, որտեղ ամփոփեցինք եւ մենք անցնենք մեր փակման արարողմանը, որտեղ արդեն մեր ժամանակն է։ Ես շնորհակալություն հայտնեմ մեր խորհրդականներին, շնորհակալություն, անցնենք հաջորդ փակման արարողությանը։ Հարգելի գործընկերներ, մինչև մենք անցնենք փակման արարակարգին, ես ուզում եմ ամփոփել այն գործունեությունը, որ մենք արեցինք կոնֆերանսից դուրս, որպես խումբ բժիշկների եւ ի վերջո մենք եկանք մեր ուրեմն եզրակացության եւ պարոն Բաբլյանը կկիսի այդ մեր կարծիքը եւ կներկայացնի այն կոմունիկեն, որը պատրաստված է բժիշկների ամբողջ կոնֆերանսի բժիշկների կողմից դեպի WHO կապված Ղարաբաղի հարցով։ Դուք տեսնում եք, որ լինում էր օրեր, երբ որ մենք 20-25 րոպեով կամ 1 ժամով դուրս էինք գալիս շենքից եւ խումբ աշխատում էինք, մեծ խումբ բժիշկներ այցելեց Արցախի ներկայացությունը եւ քննարկեց այն կարևոր մասերը, որ մենք պետք է քննարկենք ամերիկյան դեսպանի հետ։ Բրիֆինգից հետո ամեն մեկը պատմեց ուրեմն որտեղից է եկել, ինչ ա եղել եւ դեսպանը չէ, ինքը արտգործնախարարը ներկայացրեց այն կարևոր մասերը, որ մենք պետք է անպայման ոչ թե մենակ ամերիկյան դեսպանի մոտ բարձրացնենք, այլ որպես դեսպաներ, երբ որ մենք գնում ենք մեր երկրները, մեր համապատասխան սենատորների եւ գուբերնատորների հետ խոսենք։ Դրանից հետո կայացավ 8 հոգանոց հանդիպում ամերիկյան դեսպանի հետ, որտեղ քննարկվեցին շատ ուղիղ խոսակցություններ եւ ամեն մեկս ներկայացրեց իր կարծիքը, իր միտքը, որ սա crisis է, այլ ոչ թե ինչ որ իրավիճակ,
եւ մենք ստացանք պատասխաններ դեսպանից, անշուշտ այդ պատասխանները չէին կարող դիպլոմատիկ պատասխաններ էին, բայց մենք հասկացանք մեր հետագա գործունեությունը։ Մենք ենք եւ մեր սարերը կազմակերպության հետ աշխատելով մենք պատրաստեցինք մի կոմունիկե, որը դոկտոր Բաբլոյան ավելի կասի հիմա դրա մասին եւ մենք կփորձենք կարդալ այսօր եւ ստանալ ձեր իրավունքը եւ ստորագրելու բոլոր բժիշկների կողմից այսօր կոնֆերանսին, որ այդ կոմունիկեն մենք ուղարկելու ենք WHO ներկայացնելու մեր կարծիքը, հայ բժիշկների կարծիքը այն կրիզիսի մասին, որը հիմա Ղարաբաղում է։ Դոկտոր Բաբլոյան, երկու խոսք ասեք սրա մասին եւ կնյազը կկարդա կոմունիկեն։ Շատ լավ։ Երևի թե այսպես խոստովանենք, որ մենք ունենք Արցախի արտգործնախարար, մենք ունենք Արցախի ներկայացություն եւ մենք այսօր հասկացանք, որ մենք ունենք Արցախի ներկայացուցիչներ այստեղ, մենք բոլորս Արցախի ներկայացուցիչներն ենք առողջապահության առումով որպես պատասխանատուներ։ Այս առումով իհարկե մենք պարտավոր ենք մեր ձայնը բարձրացնել եւ շատ կարևոր է, երբ որ քաղաքական գործիչները կամ դիպլոմատները, արտգործնախարարները ինչ որ բաներ են խոսում, դա ընդունվում է որպես դե իրենց աշխատանքն է, իրենց գործն է։ Բայց մեր խոսքը պետք է լինի բժշկական, գրագետ, որ ամեն մարդու, ամեն ուղիղի բջիջին հասնի, որ նրանք ովքեր լսեն մեր խոսքը, ներքին պատասխանատվություն զգան այն երեխաների, այն մարդկանց համար, ովքեր այսօր Արցախում են։ Դրա համար ես խնդրում եմ, պարոն Սարոյան, ներկայացրեք այն, ինչ որ մենք ուզում ենք ներկայացնենք մեր համագումարի անունից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն դոկտոր Թեդրոս Ադհանոմ Ղեբրեյեսուսին 8 հուլիս 2023 թվական։ Հարգելի դոկտոր Թեդրոս, մենք Հայաստանի 6-րդ միջազգային բժշկական համագումարին մասնակցող բժիշկների միջազգային խումբը գրում ենք ձեր ուշադրությունը հրավիրելու Լեռնային Ղարաբաղում Արցախում շարունակվող ծանր հումանիտար իրավիճակին։ Ինչպես գիտեք, 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Լեռնային Ղարաբաղը գտնվում է Ադրբեջանի կողմից իրականացվող շրջափակման պայմաններում։ 120,000 մարդու կյանքը, այդ թվում 30,000 երեխաների և հազարավոր հաշմանդամների կյանքը կտրուկ վատթարացել է։ Մեր հայրենակիցներն այնտեղ պայքարում են օրվա հացի համար և չունեն տարրական բժշկական ծառայություններին հասանելիություն։ Ադրբեջանի իշխանությունները շարունակում են անտեսել շրջափակումը վերացնելու միջազգային հանրության կոչերը և արհամարհում են Արդարադատության միջազգային դատարանի համապատասխան որոշումը։ Ադրբեջանի գործողությունները տեղի են ունենում միջազգային իրավունքի խախտմամբ։ Այդ գործողությունները հակասում են նաև Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի կողմից ստորագրված 2020 թվականի նոյեմբերի հայտարարությանը։ Վերոնշյալ հայտարարությամբ ամրագրված է անարգել երթևեկության ապահովումը Լաչինի միջանցքով, որը կապվում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանի և մնացած աշխարհի հետ։ Սակայն արդեն 6 ամիս է, ինչ Ադրբեջանը ապօրինի և դաժան շրջափակում է իրականացնում, թույլատրելով միայն անհրաժեշտ դեղամիջոցների ընդամենը մի մասի մուտքը Արցախ և միայն ծայրահեղ ծանր հիվանդների տեղափոխումը Լեռնային Ղարաբաղից Հայաստան Կարմիր խաչի միջազգային կոմիտեի օգնությամբ։ Տառապանքներն ուժեղացնելու նպատակով Ադրբեջանի զինված ուժերը մշտապես թիրախավորում են Լեռնային Ղարաբաղում խաղաղ քաղաքացիներին։ Ալիևի ռեժիմը դադարեցրել է բնական գազի մատակարարումը, սաբոտաժ է արել և արգելափակել բարձրավոտ էլեկտրահաղորդման գծի վերանորոգումը, որն ապահովում էր Լեռնային Ղարաբաղի էլեկտրաէներգիայի հիմնական մասը։
Միջհումանիտար ճգնաժամն Արցախում խորանում է, Ադրբեջանի ավտոկրատ ղեկավարը չի թույլատրում մարդասիրական և փաստահավաք առաքելությունների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Որպես Հիպոկրատի երդման հետևորդներ, մենք չենք ընդունում որևէ իրավիճակ, որը խախտում է մարդու բժշկական օգնության հասանելիության հիմնարար իրավունքը։ Սույն նամակով մենք խնդրում ենք ձեզ անել ձեր լիազորությունների շրջանակում հնարավոր ամեն բան և օգտագործել կազմակերպության բոլոր լծակները, դադարեցնելու Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի անմարդկային շրջափակումը։ Մենք ակնկալում ենք Առողջապահության համաշխարհային կազմակերպության հռչակած արժեքներին համապատասխան արդյունավետ գործնական միջոցների ձեռնարկում ուղղված Լեռնային Ղարաբաղի մարդկանց տառապանքների թեթևացմանը և ռեպրեսիվ Ադրբեջանի շարունակական ագրեսիայից Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների պաշտպանությանը։ Հարգանքով Հայաստանի 6-րդ միջազգային բժշկական համագումարի անունից։ Հարգելի մասնակիցներ, հնչած տեքստին ձեր համաձայնությունը արտահայտելու համար խնդրում ենք բոլորին ձեռք բարձրացնել։ Միաձայն դահլիճում արկա բոլորի կողմից։ Շնորհակալություն։ Կան այլ առաջարկություններ ավելացնելու, կարծում եմ, որ տեքստը բավականի այսպես համապարփակ ամեն ինչ ներկայացրած է։ Հարգելի գործընկերներ, ես մեր բոլորի անունից ուզում եմ ասեմ, որ իրավունք եմ վերապահում, քանի որ 3 տարի աշխատել եմ համաշխարհային առողջապահության կազմակերպության ստիրինգ կոմիտեում երեխաների դեռահասների առողջության առումով Ժնևում, 3 տարի աշխատել եմ եվրոպական Կոպենհագենում, եվրոպական ռեգիոնալ ստենդինգ կոմիտեում և 3 տարի աշխատել եմ համաշխարհային առողջապահության կազմակերպության էկզեկյուտիվ բորդում ամենաբարձր մարմնում։ Եվ ես գտնում եմ, որ մենք դրա իրավունքը ունենք և մեր նամակը պետք է հասնի այնտեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ մենք անցնում ենք ամենահաճելի պահին, կարծում եմ, որտեղ սրանից հետո գալադիներն է, մենք անելու ենք ֆորմալ փակում։ Ես կներկայացնեմ մի քանի սլայդ, ես կխնդրեմ իմ օրկոմիտեի մարդկանց առաջ մոտիկանան, որտեղ ես խնդրել եմ ամեն մեկ ինքը ներկայացնի իր մասը եւ սլայդերը կարող ենք դնել փակման սլայդերը։ Ոնց որ հիշում եք 3 օր առաջ կամ 2 օր առաջ մենք արդեն թվում է 1 շաբաթ ենք աշխատում, այնքան տեմպով ենք աշխատել։ Մոտիկացեք, նստեք, շատ լավ։ Մենք կամփոփենք այսօրվա ուրեմն մեր կոնֆերանսը։ Դուք հիշում եք այս սլայդը, երբ որ մենք ստեղծեցինք on-line եւ հասկացանք, որ բավական շատ սպասելիքներ ունենք, networking-ը եկել է առաջ, որտեղ networking-ը ամենահաճախ կրկնվող խոսքն էր, եւ ես կարծում եմ, գոնե networking-ը մենք կարողացել ենք ապահովել, անշուշտ ոչ թե մենակ networking-ը, այլ նաեւ բոլոր մյուս այն խոսքերը, որ գրված էր այստեղ։ Արդյունավետ էր կոնֆերանսը, դուք մոտիկանում էիք առանձին ասում էիք, այսպիսի կոնֆերանս չի եղել, լավագույնն է, կարծում եմ չէիք հաճոյանում, որտեղ մենք էլ ինքներս համոզված էինք, որ այս մեծ խմբով աշխատելով մենք փորձեցինք նախկին կոնֆերանսների փորձից ելնելով այս կոնֆերանսը սարքել ավելի Հայաստանի եւ Արցախի համար նվիրված հարցերին եւ այս կոնֆերանսը փաստորեն այդ հարցերը կարծում եմ լուծեց։ Հիմա գնանք դեպի ոնց որ այն update-ը, որ մենք արեցինք, մենք ունենք կոնկրետ հիմա ստատիստիկաներ, 518 ռեգիստրացված մասնակից, որոնք եկել են այստեղ, ռեգիստրացվել են, ստացել են իրենց բաժերը, 380 abstract-ը ֆիքսված թիվ էր, 23 satellite սիմպոզիումը կայացել է եւ հիմա 2 վերջինն է գնում, մեկը կարդիոլոգիան է, մեկը պաթոլոգիան է, 5 կլոր սեղան, շատ կարևոր ինֆորմացիաներով մենք 2 հոգի ունենք, որը կներկայացնեն իրենց արդյունքները կլոր սեղաններից, 2 satellite կոնֆերանս, եթե դուք հիշում եք 2 օրն էլ այս դահլիճը ժամը 2-ից հետո 300-400 հոգի մարդ էր, կարծում եմ, եւ հենարի, եւ քաղցկեղի սիմպոզիումներում, եւ social event-ի վերջը, որ լինելու այսօր մեր գալադիները Գառնիում, կարծում եմ կամփոփի մեր այս կոնֆերանսը։ Ես հիմա նորից ուզում եմ ձեզ խնդրեմ, որ դուք նորից անեք, սկանանեք այս կոդը եւ
պատասխանեք մի հարցի, հա? Հարցը կարող եք ներկայացնել նորից, հետ գնացեք, in a 2 words, հարցը, what 2 words come to your mind to describe your experience at the conference? Երկու խոսքով ներկայացնեք այն ինչ որ այս կոնֆերանսից դուք ստացել եք։ 2 րոպե ես սպասեմ։ Եվ արդյունքները հիմա կամփոփենք։ Եվ մենք կտեսնենք մեր սպասելիքները եւ իրականացված արդյունքը։ Inspiration, billing, networking, industry insight։ Գալիս են պատասխանները։ Connective, no mismatch, eye opening, work together, hope, որը շատ կարևոր է եւ կարծում եմ այս hope-ով մենք կավարտենք այս կոնֆերանսը եւ կփոխանցենք այս hope-ը մյուս մեր կոնֆերանս կազմակերպիչներին եւ նախագահներին, որ այս հոփը շարունակվի եւ գնա առաջ։ Շուշանիկ, շնորհակալություն, փակում ենք փուլը եւ գնում ենք առաջ։ Ամփոփելով մեր ուրեմն գործունեությունը, ես կուզենայի կարող ենք slide show դնենք։ Slide show-ը 518 մասնակից, Հայաստանից 345 հոգի մարդ։ Ոչ մի կոնֆերանսի ժամանակ մենք 345 հոգի Հայաստանից չենք ունեցել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր բոլոր կազմակերպություններին եւ սպոնսորներին, որոնք աջակցեցին եւ ֆինանսավորեցին շրջաներից եկած մեր բժիշկներին, Հայաստանի բժիշկներին, այն կազմակերպությունները Հայաստանում, որոնք ի սկզբանե որոշեցին, որ իրանք մասնակցում են։ Առանց ոչ մի խնդրի խոսք տվեցին, արեցին ռեգիստրացիաները եւ բերեցին իրենց մասնակիցներին։ Ուկրաինայից 7 մասնակից, դոկտոր Բազարջյան, շնորհակալություն ռեգիստրացիայի համար, 7 հայ, Ուկրաինա այս դժվար պայմաններում կարողացան գան, մասնակցեն եւ ակտիվ լինեն այստեղ։ Անշուշտ դուք հասկանում եք, որ Միացյալ Նահանգները 84-ը, որը մաքսիմալն է բոլոր այս կոնֆերանսներից, անկախ նրանից որ տարիներին էր, մենք ունենք 84, Իրանից ունենք 2 հոգի, Իսպանիայից, Ռուսաստանը 29 էր, ցավոք սրտի Ռուսաստանի քանակը իջավ, եթե մենք նայում ենք Ֆրանսիայից 4 հոգի, Ֆրանսիայի ներկայացնում է համբարը, Լիոն Յումաֆը, ցավոք եւ Լիլիթ անշուշտ, որը մեր համար զարմանալի է, որ Փարիզը ակտիվ չի, Կանադան 19 հոգի, շատ ուրախ են Կանադայի խմբի համար, ակտիվ խումբը եւ Արգենտինան, Ավստրիան եւ Գերմանիան մի հոգի։ Մենք սկսեցինք մեր կոնֆերանսը ասելով, որ մենք նվագախումբ ենք եւ նվագախմբի մեջ կան ուրեմն առաջի ջութակներ, ալտեր, դիրիժորներ։ Մենք հասկացանք, որ այս նվագախմբի մեջ կան շատ դիրիժորներ, շատ առաջի ջութակներ, բայց ամեն դեպքում ստացվեց, կարծում եմ, եւ մայստրոյի հետ հանդիպման ժամանակ, երբ որ մենք ունեցանք համերգ, հանդիպելուց հետո, երբ որ բարեգործական համերգ արեցինք Ղարաբաղի համար, ես հիմա կկանչեմ այստեղ մեր նվագախմբի անդամներին։ Սամսոն, եթե մոտիկ ես, ասես բանի մասին, abstract book-ի եւ բոլոր մյուս գիտական մասին։ Բարև ձեզ, գիտական մասը ամփոփենք այսպես, մենք ունեցանք բավականին ներկայացուցչական գիտական խորհուրդ, 120 մասնագետ տարբեր դաշտերը ներկայացնող, ունեցանք բավականին լայնածավալ եւ պլենար սեսիաներ, 12-ն էին դրանք, օրալ սեկցիաներ, բանավոր զեկույցների ամենատարբեր մասնագիտական դաշտերը ներկայացնող 26 եւ ընդհանուր abstract-ների թիվը 386, օրալ պրեզենտացիաները մոտ 250 եւ պոստերները 27։ Մենք այս տարի կարելի ասել նաեւ, որ նոր ֆորմատի պոստեր պրեզենտացիա ունեցանք, որը որ կարծում եմ հետաքրքիր էր եւ հետագայում կկիրառենք։ Ասեմ, որ կներեք, այս նյութերը տպագրվեցին հավաքածուն որպես հավելված Armenian Journal of Health and Medical Sciences ժուրնալի, որը պաշտոնական գիտական հանդեսն է Առողջապահության ազգային ինստիտուտի եւ այն ընդգրկված է բոգի ցուցակում որպես նյութերի տպագրության ընդունված հանդես։ Երևի թե այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Սամսոն եւ կարծում եմ դու արդեն պատրաստի գիտքարտուղար ես մյուս կոնֆերանսների համար, անկախ նրանից որ ֆորմատն է, գիտես բոլոր հարցերը կարող ես պատասխանել կապված այս կոնֆերանսի։ Շնորհակալություն։ Մենք անցնենք round table-ներին, ունեցանք շատ հետաքրքիր maternity health in Armenia,
Դա փակ քննարկում էր նախարարության կողմից հրավիրված, մոդերատորը Սամվել Բադալյանը անցկացնում է օրոգինեկոլոգիայի սատելայտ սիմպոզիումը այստեղ չի, բայց կարծում եմ նա կամփոփի իր արդյունքները եւ կներկայացնի արդյունքները նախարարության։ Մենք ունենք երկու ներկայացուցիչ, որին ուզում եմ մեկ խոսքով David, 2 words about your round table in the clinical trials. Ես հիշում եք առաջի օրը ասեցի, որ clinical trials-ը Հայաստանում կարևոր դեր պետք է ունենա ապագա 5 տարիների ընթացքում։ David Եսայանը FDA-ի երկար տարիներով աշխատած մասնագետ է, օնկոլոգ է, եւ խնդրեցինք ինքը ղեկավարի, ունենք մոտ 30 մասնակից, տարբեր CRO-ներ, տարբեր principal investigator-ներ եւ իրանք ունեն հիմա ասելու բան կապված բանի հետ։ David, thank you. Do we have the slide up? We don't, just tell the results. So we had a round table, and based on that, there was general agreement among the participants, about 35 people crowded into the room, that we needed to advance clinical trials and clinical research in Armenia. Based on that, we are establishing the Armenian Association of Clinical and Translational Research. There will be a distribution list. Anyone else who would like to join this group, please feel free to contact me during the rest of the conference. We will be developing a strategic plan over the next year, and we plan to have meetings, virtual meetings or hybrid meetings once a year. We already have a set of goals for the first year and a project set of goals for the next 5 years. Thank you very much. Thank you, David. Incredible work, and it was a group of people working on this, and I'm really happy. I don't know if the Vigan is here about the telemedicine. Is it here? If he's here, he can tell us a few words. No, he's not here. Okay, we are going to the satellite symposium. I will just give you an overview. 23 different, from basic and translational science to the student conference in the Oncology Institute, from cardiology to the dentistry, from a pediatric dermatology to the pathology, which was 2 days. Incredible group of people, everybody saying the knowledge which they transfer, they couldn't get from anywhere. During the small conferences, you not get this knowledge. And Aramais will present more details about numbers of the participants in a different slide set. And another thing, you saw that during the meeting today somebody collapsed. I don't know if anybody saw that when the minister was talking, somebody there get a collapse because of the hot weather, because of the, and 5 people who can do emergency medicine, who can do CPR went. We did, nobody even can understand that something going on. So I just want to mention, there is no some biases. My wife, she is an emergency physician. She is doing a big program in a CPR and developing emergency medicine, but this is something what happened with us during one of the dinners. First dinner at the restaurant, one of the team member, she collapsed. And we all together, in 5 minutes, Dr. Boblean told us, that's why I'm opening, I'm not telling the patient's name, of course, but in 5 minutes, we have an IV, we bought from a pharmacist, you know, there is a lot of pharmacists anywhere. Our anesthesiologist, Rafi, put a very small gauge catheter. Sharon first starting a CPR, but finally we'll find out there's a pulses. In 5 minutes, she has a tea, Coke, and in 2 hours, she went home, no problem. Emergency medicine is important, CPR important. We need to do as much as possible. It might be 100 organizations doing this, but it needs to be coordinated. You need to have a similar curriculum. You cannot do in one place one another. So this is a slide which I put to show how the medicine is important and how the medical doctors working in a very usual situation and I have 100 emergencies on the planes, in the restaurants, who is choking. So we know this is important stuff. And this is our organizing committee, of course. I just coming back to our musical group. This is an incredible team of people. I want to thank you all. And last time we don't have a Dr. Sogyan. He's here. He's representing Armenian Medical Association. He will give 2 words about how his meeting went.
We have a Dr. Mkrtich Avakyan, who was coordinator with the coordination with the Russia doctors. He's not here, but he was at the morning. But Dr. Avakyan also take a big role in organization. Armenian, եթե դժվար չի, report-ը. Շնորհակալություն, շատ չզբաղացնելու համար, ասեմ, որ հայկական բժշկական ասոցիացիայի անդամ շատ կազմակերպություններ սատելիտ սիմպոզիումներով էին հանդես եկել, եւ նրանք, ովքեր որ սատելիտ սիմպոզիումներում չկային, առանձին պանելի հնարավորություն տրվեց եւ յուրաքանչյուրը ներկայացրեց իր արածները, համագործակցությունը, հաջողությունները, նաեւ հատուկ սլայդեր պարտադրված, որ պատերազմի ժամանակ ինչ են արել եւ Արցախի համար ինչ են արել։ Ցեկուցողներն են օստեոպարոզի հայկական ասոցիացիան դյարդաբանների, հայկական ասոցիացիան ցավերի ուսումնասիրման, հայկական ասոցիացիան մաշկաբեներաբանների, հայկական ասոցիացիան գաստրոենտերոլոգների, հայկական ասոցիացիան հոգեբուժների, հայկական ասոցիացիան եւ հայկական բժշկական ասոցիացիան ամփոփեց այս աշխատանքը, շատ կարեւոր է այս ձևաչափը, որը նախաձեռնողը Եղջան Գևորգն էր 19 թվականին, երբ որ ասոցիացիաների առանձին պանել ստեղծվեց, ընդ որում դա էլ նաև նախաձեռնություններից մեկը հանդիսացավ, որի շուրջը հետո ձևավորվեց արդեն ասոցիացիաների ասոցիացիա դարձած բժշկական ասոցիացիան։ Այս գործելավոճը վստահ եմ կշարունակվի եւ մենք նոր հաջողություններ կարձանագրենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արմեն, ես կխնդրեմ Արամայիսի սլայդերը միացնեք, ինքը շատ շուտ սատելիտների մասին կխոսի, որտեղ կարևոր են։ Շնորհակալություն, ուղղակի շատ շուտ չի լինի խոսալ, որ 23 սատելիտ սիմպոզիում ա եղել եւ կարելի ասել 6-րդ իմկա կոնգրեսը վերածվել է արդեն բժշկական փառատոնի, եթե կարելի այդպես ասել։ Ոնց է փոխում։ Տեսնում եք այս քարտեզը, սատելիտ սիմպոզիումները սկսվեցին հուլիսի 1-ից, երբ դեռ բացումը արված չէր աշխարհի հայ բժիշկների կոնգրեսի եւ դեռ շարունակվում է եւ ավարտվել է հուլիսի 13-ով։ Այստեղ քարտեզագրումով ներկայացված է թե որ օրը ինչ սատելիտ սիմպոզիումներ են տեղի ունեցել եւ տեղի ունենալու։ Հուլիսի 1-ին ունենք ակնաբուժությունը, Նունե Եղիազարյանի կազմակերպմամբ, iCare project-ը բացումը արեց աշխարհի հայ բժիշկների կոնգրեսի եւ Double Tree Hilton-ում տեղի ունեցավ ակնաբուժության սատելիտ սիմպոզիումը, առկա 112 մասնակիցով եւ on-line 141 մասնակիցով։ Ուզում եմ նշեմ, որ Արցախի համար հատուկ սատելիտ սիմպոզիումներից 10-ը, որ ընտրել էին առողջապահության նախարարությունում, հեռարձակվում էր Zoom հարթակով եւ Արցախի մասնագետները on-line տարբերակով մասնակից են եղել սատելիտ սիմպոզիումներին։ Հուլիսի 2-ին բուժքույրական կաթվածի խնամ քաղաք Երևան 15 մասնակից, հուլիսի 3-ին ուսանողական սատելիտ սիմպոզիումը, բազմամասնագիտական բժշկություն 64 մասնակից, հուլիսի 3-ին հերիատրիկ պալիատիվ խնամ 105 մասնակից, թվային առողջություն հուլիսի 4-ին 65 մասնակից, ոսկրային զանգվածի կորուստ օստեոպարոզ, կազմակերպիչները Վարդա Բաբալյան, Ջոն Պիլեզիկյան, 320-350 մասնակից, հուլիսի 4 ընդհանուր բուժքույրական գործ 200-ից ավել մասնակից, հուլիսի 5 ալերգոլոգիա 140 մասնակից, հուլիսի 5 արյունաբանություն 106 մասնակից, հուլիսի 5-ը մեր մոտ շատ հարուստ էր սատելիտ սիմպոզիումներով եւ եւս վերարտադրողական բժշկություն հուլիսի 5-ին 120 մասնակից, մանկական մաշկաբանություն 90 մասնակից, հերիատրիա 74 մասնակից, մանկական ոսկրահոդային ինֆեկցիաները եւս հուլիսի 5-ին տեղի ունեցավ 80 մասնակից, առկա 70 on-line, հիմնարար եւ թարգմանչական հետազոտության կենսաբժշկագիտություն 70 մասնակից, հուլիսի 6-ին առողջության առաջնային պահպանում 110 մասնակից, ներքին բժշկություն հուլիսի 7-ին 209 մասնակից, ուռուցքաբանություն, որը Մարիոտում տեղի ունեցավ 200+ մասնակից, ցիստիկ ֆիբրոզ հուլիսի 7-ին 70 մասնակից, ախտաբանությունը 2 օր էր հուլիսի 7-ին եւ այսօր 102 մասնակից, առաջի օրը այսօր դեռ տվյալ չունենք կիմանանք, հուլիսի 8-ին հիմա զուգահեռ հոլիդեյինում սիրտանոթային սիմպոզիումն է տեղի ունենում, մասնակիցների քանակը արդեն կիմանանք, ատամնաբուժությունը Էրիթ Պլազայում էլի օրվա վերջ կիմանանք վերջնական ինչքան մասնակիցներ են եղել, ուրոգինեկոլոգիան Իզմիրլյան բժշկական կենտրոնում է հիմա տեղի ունենում Գորշադյանի եւ Սամվել
Բադալյանի կազմակերպմամբ հուլիսի 10-ին ունենալու ենք ընդհանուր բուժքույրական գործ արդեն Գյումրիում, Երևանից դուրս, Գեղարուս Ստեփանի կազմակերպմամբ, հուլիսի 10-ին ռևմատոլոգիա եւ ներքին հիվանդություններ, Արսեն Մեկինյանի կազմակերպմամբ, Սանտե Արմենի կազմակերպության ղեկավար, հուլիսի 11-ին էլի բուժքույրական սատելիտային սիմպոզիում է լինելու կաթվածի խնամք Գյումրիում եւ հուլիսի 13-ին վերջին սատելիտ սիմպոզիումը տեղի կունենա ընդհանուր բուժքույրական գործ քաղաք Իջևանում։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն Արամայիս, մի երկրորդ պատրաստի մասնակիցը հետագա կոնֆերանսների համար։ Ոնց որ դուք հասկացաք, մենք մեր սուկսեսորներին պատրաստում ենք, մենք չենք ճնշում, մենք բերում ենք դաշտ եւ աճացնում ենք եւ այս մարդիկ հետագա մեր ապագան են։ Մենք այս մարդկանց պետքա տանենք առաջ, որ իրանք ամեն ինչ անեն։ Եվ ի վերջո մենք եկանք հասանք եզրափակմանը, պետքա կանչենք բոլոր կամավորներին, մարդիկ, որոնք մեր հետ աշխատել են, կազմակերպված եկեք, ժողով։ Ես ուզում եմ, եկեք, դուք, այո, Փաստորեն ես կամավորների մեջ եմ մտնում։ Փաստորեն նախկին տարիներում մենք օգտագործում էինք կամավորական ուժը, բայց դա կազմակերպված չէր, խնդրում էինք Բորթրայտ Արմենիային, մյուսին ծանոթ երեխաներ էին գալի։ Այս անգամ մենք ունեցանք կազմակերպված գործ, Բիլ Արմենիա կազմակերպության ղեկավարը, որտեղ Տիգրանը մեր հետ էր, նա կազմակերպեց գործ, որը դուք տեսնում եք 45 եւ ավել կամավոր, օգնում էին տարբեր տեղերում, սատելայտներում, միջանցքներում, նրանք բոլորը, կարծում եմ, հա, բոլորը ճիշտ եմ ասում, բժշկական, բժիշկ մեծ մաս, առողջապահական ուսանողներ են, ոչ միայն Երևանի պետական բժշկական, այլ ես խնդրել եմ, որ ընդգրկված լինեն բոլոր բժշկական բուհերը, որ լինի equal ամեն ինչը, դեռ դուք տեսնում եք, մենք հիմա ունենք այս գործը, որը հետագայում իրանք ապագա կազմակերպիչներն են կոնֆերանսի, մենք ունենք այլազգի հնդիկ ուսանողներ ունենք, շատ շնորհակալություն, թարգմանում էին, գնում էին այռոպորտ, մարդիկ, շնորհակալություն։ Եվ Կազմ կոմիտեն այսօր որոշեց մեր բոլոր կամավորներին հրավիրի ինչ-որ միտեղ և իրանք նշեն այս լավ գործը, որ իրանք մեր հետ արել են։ Այսօր իրանք նշել են։ Այսինքն իրենք ունենալու են իրենց գալադիները։ Այո, շնորհակալություն։ Շատ լավ։ Գիտական գործ։ Մոր ինձ հիշացնում եմ, որ գիտական խմբում էլ մենք ունենք բավական երիտասարդ խումբ բժիշկների, արձինատորների, որը օգնում էին Սամսոնին օգնում էր մի խումբ 12 հոգի էին абստրակտների վրա, ուրեմն ծրագրի վրա էր աշխատում, մեկը պատասխանում էր email-ներին, մյուսը անում էր մեծ գործ, նաև խմբագրերին եմ ուզում շնորհակալություն հայտնեմ, Դավիթ Աբրամյանը իմ առաջվա արձինատորն էր, հիմա գլխավոր խմբագրի տեղակալն է, եւ Հայկ Միլիտոնյանը, որոնք այդ ժուրնալը սարքեցին։ Մենք սրանով ամփոփեցինք եւ ուզում եմ օֆիցիալ համբարձում դու փակես կոնֆերանսի շատ խոսացի օֆիցիալ հայտարարի փակումը։ Ներողություն Արսանջ, դուք եք 6-ի փակումը։ Օֆիցիալ ես իրականում չեմ փակում, ես ուղղակի իմ իրավունքից օգտվեմ իմ կողմից էլ հայտնեմ շնորհակալություն ամեն ինչի համար, մասնակցության համար, համագործակցության համար, բայց այդ իրավունքը մեծ սիրով փոխանցում եմ պրոֆեսոր Բաբլոյանին, այդ մնացածը կանի։
Շատ լավ, շնորհակալություն։ Դե դուք համոզվեցիք ինչպես միշտ, նույնիսկ վոլոնտյորները գալադիներ էր, իսկ գիտաշխատողներին ոչինչ։ Ուղղակի բանավոր շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, եւ ահա մոտեցավ ավարտին Հայաստանի 6-րդ միջազգային բժշկական համագումարը։ Համոզված եմ, որ դուք ունեցել եք հետաքրքիր քննարկումներ, ձեռք եք բերել նոր գիտելիքներ եւ նոր կապեր, եւ այդ ամենը իհարկե հետագայում կօգնի, որպեսզի մենք զարգացնենք այն առողջապահությունը, որը ունենք Հայաստանում եւ Արցախում։ Այս համագումարը իսկապես աննախադեպ էր։ Եվ երբ որ ես պատրաստվում էի միտեղ արդեն մինչև համագումարը ներկայացնելու, ես հնչեցրեցի մի թիվ, որ ավելի քան 2500 ինձ փորձեցին շտկել, ասել վտանգավորը, տենց թիվ մի ասա, երևի չի լինի, դուք տեսաք, որ մենք ունենք ավել, քան թե 2500, կարծեմ մոտեցել ենք 3000-ին։ Եվ իհարկե այս համագումարը չէր լինի այսպես ճոխ, եթե չլիներ այդպիսի ճոխ մասնակցություն։ Ես ուզում եմ նախ եւ առաջ շնորհակալություն հայտնեմ ձեզ բոլորիդ, որ դուք այսպես հարստացրեցիք այս համագումարը ձեր մասնակցությամբ։ Ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել առողջապահության նախարարին Տիկին Անահիտ Ավանեսյանին, չնայած բացակայում է, որ անձամբ մասնակցեց ռազմավարական բոլոր քննարկումներին։ Ես դա ուզում եմ հատուկ նշեմ, որովհետև իրականում մենք 6-րդ համագումարն ենք անցկացնում, մենք միշտ էլ նախարարները ակտիվ են եղել, բացմանն են մասնակցել եւ եղել է որ այլ քննարկումների, բայց ոչ այդ քանակությամբ եւ ոչ այդ խորությամբ, ինչպես որ այս անգամ նախարարը մասնակցեց եւ ներկայացրեց երկրի քաղաքականությունը տարբեր ուղղություններով։ Իհարկե շատ հարցեր ունենք քննարկելու, շատ հարցեր ունենք շտկելու, բայց ամեն դեպքում մենք տեսանք, որ կա ձգտում, կա պատրաստվածություն, որպեսզի համագործակցենք եւ գնանք առաջ։ Շնորհակալ եմ համագումարի համանախագահներին, շնորհակալություն եմ հայտնում։ Դուք Գևորգ Յարիջանին եւ Ամբարձում Սիմոնյանին, դուք ես չէ որ պետք է տամ գնահատական, որտեղ տեսել եք եւ զգացել եք, թե ինչպիսի հմտությամբ իրենք այս ամենը կազմակերպեցին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ազգային ինստիտուտի անձնակազմին եւ դոկտոր Ալեքսանդր Բազարչյանին, որտեղ իսկապես շատ մեծ ծանրաբեռնվածություն ընկավ ազգային ինստիտուտի վրա եւ ուրախ եմ, որ պատվով կատարեցիք այդ ամբողջ ծանրաբեռնվածությունը դուք վերցրեցիք ձեր վրա եւ իրականացրեցիք։ Այո, մենք չենք հասնի հաջողության, եթե չունենանք մեր ադմինիստրատիվ թիմը, ինչպես որ Գևորգն ասում իրենց ասել, ադմինիստրատիվ թիմ, մի թիմ, որը աշխատում է առաջի համագումարից սկսած մինչև հիմա։ Դա այն անձնակազմն է, որը ունի 6 համագումարների փորձառություն։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնեմ մեր հովանավորներին եւ մեր գործընկերներին։ Եվ նորից նշեմ Տաշիր հիմնադրամը, որը մեր գլխավոր գործընկերն էր, եւ բազմաթիվ հովանավորներ, որոնց դուք արդեն ճանաչեցիք, եւ առանց նրանց աջակցության մեզ համար իհարկե շատ դժվար կլիներ։ Եվ իհարկե նորից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլորին, որովհետև առանց ձեզ մենք չենք կարող ասել, որ միասին կարող ենք ավելին։
Սիրելի բարեկամներ, մենք ձեզ սպասելու ենք 4 տարի հետո, 2027-ին հուլիսին, Հայաստանի 7-րդ միջազգային բժշկական համագումարին, որի նախագահան քննարկվեց եւ առաջարկվեց Երևանի պետական բժշկական համալսարանի գիտխորհրդի կողմից եւ այստեղ է Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանը։ Միջ ես վերջնական փակեմ մեր համագումարը, որտեղ ինձ ընդամենը 2 խոսք է մնացել որ փակեմ, ապա պրոֆեսոր Մուրադյանը ցանկություն ունի ողջունել 6-րդ համագումարը եւ վերցնել, ոնց որ ասած բանալիները 7-րդ համագումարին։ Խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, ես սրտանց ողջունում եմ անցկացրած 6-րդ համահայկական կոնգրեսը եւ այս խոսքի մեջ չվրիպեցի եւ կարծում եմ, որ 7-րդը պետք է լինի համահայկական առանց վերապահումների։ Ես ներկայացնում եմ պետական բժշկական համալսարանը, մի համալսարան, որը որ 100 տարի շարունակ առանց որևէ վերապահումների եղել է ամուր կանգնած մեր ժողովրդի, ինչպես նաեւ 40 երկրներում այլ ժողովուրդների թիկունքին։ Ես ներկայացնում եմ մի համալսարան, որը վերջին տարիներին անցավ այն բոլոր փորձությունները, որոնք բաժին էին ընկել մեր ժողովրդին, անցավ կովիդ, պատերազմի դաշտում թողեց իր 42 ուսանողներին, որոնք հավերժացան իրենց բժշկական գործունեության մարդասիրական մղում իրականացնելիս, եւ ներկայացնում եմ մի համալսարան, որը որ ստեղծեց այդ ամենին ի պատասխան զինվորի տուն, որը այսօր համախմբել է եւ համերաշխության, արժանապատվության մի վայր է դարձել։ Ներկայացնում եմ համալսարան, որտեղ որ փաստացի այս պահին, այս օրերին գնում է հավատարմագրման գործընթաց։ Այն հարցերը, որոնք այստեղ հնչում էին, մասնավորապես որակի վերաբերյալ, կարծում եմ, որ գերակա կդառնան 7-րդ համագումարի ընթացքում եւ այդ որակը պետք է լինի անկյունակարային բոլոր բժշկագիտական քննարկումների դեպքում, որովհետեւ բժշկության համար 1 որակը, համար 1 խնդիրը դա որակն է։ Եվ ես ամենայն հարգանքով բոլոր հնարավոր գործընկերներին, որոնք որ կուզեին իրենց խոսքը ասել 7-րդ համագումարին, այնուամենայնիվ ձեզ խոստանում եմ, որ ամենը կանեմ, որ այդ համագումարի առանցքում լինի որակը, թվայնացրած որակը, որին արժան է Հայաստանի առողջապահական համակարգը իր անցած ճանապարհով։ Հարգելի գործընկերներ, ես ներկայացնում եմ մի համալսարան, որին վստահվել է անցկացնել այդ գիտաժողովը եւ այսօր այս մեկնարկի պահից առաջարկում եմ Վիկեն Սեպիլյանին իրար հետ անցնել այդ ճանապարհը եւ միասնական ուժերով անցկացնել այդ փառահեղ միջոցառումը։ 7-ը պետք է ավելի բարձր լինի, քան 6-ը եւ այդպես շարունակ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պրոֆեսոր Մուրադյան, հարգելի գործընկերներ, մենք արդեն մեծ, այսպես ասած, վստահությամբ կարող ենք հրաժեշտ տալ մեկս մյուսին, իհարկե մենք դեռ ունենք երեկոյան հանդիպում, բայց գիտական մասը մեր համագումարի համարում եմ ավարտված, ձեզ բոլորին ցանկանում եմ հաջողություններ, առողջություն, խաղաղություն եւ մենք ուժեղ ենք միասին։ Շնորհակալություն։